Բարի երեկո, սիրելի ընկերներ, ձեզ հետ Արփինե Կարապետյան և ես մեծ ուրախությամբ ուզում եմ բոլորին ողջունել բարձր գարնանային տրամադրությամբ մեր գործոն նախագծի երկրորդ եթերաշրջանի առաջին եթերի կապակցությամբ։ Սկսենք, նախ հիշացնեմ ինչ բան է գործոն նախագիծը։ Գործոն նախագիծը դա հնարավորությունների ինովացիոն հարթակ է, որը որ ստեղծվել է Հայաստանի Մարդկային Ռեսուրսների ասոցիացիայի և Ֆիլիպ Մորիս Արմենիա ընկերության համատեղ ջանքերով։ Ստեղծվել է այն մի տարի առաջ, հենց այս ժամանակ մոտավորապես, երբ որ մենք հասկացանք, որ ուզում ենք աշխատանքի առաջարկի և պահանջարկի կապակցությամբ ինչ-որ բան անենք այս շուկայում։ Արդյունքում ստեղծվեց գործոն հարթակը, և գործոն հարթակը ի սկզբանե կոչված է ստեղծել հնարավորություն բոլոր այն մարդկանց համար, ովքեր ուզում են իրենց տեղը գտնել աշխատաշուկայում, ինչպես նաև օգնել գործատուներին, որպես իրենք գտնեն իրենց համապատասխան մարդկանց։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասեմ, ինչ ենք անելու։ Անելու ենք հետևյալը։ Ելնելով աշխատանքի պահանջարկից, կազմակերպելու ենք master class-եր և webinar-ներ online ֆորմատով, որոնք որ ամբողջությամբ հիմնված են լինելու այն գիտելիքի և այն պահանջների վրա, որ մեր գործընկերները, որոնք ներկայացնում են տարբեր ընկերություններ, մեզ բարձրաձայնելու են։ Այսինքն սա կարծես թե մեր առաջին հանդիպումն է, բայց մեր հանդիպումները շարունակվելու են և լինելու են ավելի ֆորմալ բնույթի, master class-երի և webinar-ների ձևաչափով։ Ինչ ենք անելու այսօր։ Այսօր ես հյուրընկալելու եմ 9 մարդկային ռեսուրսների մասնագետների տարբեր կազմակերպություններից։ Կազմակերպություններ, որոնք ունեն թափուր հաստիկներ, ունեն աշխատատեղեր, և մենք միասին փորձելու ենք հասկանալ, արդյոք ինչպիսի մարդ են իրենք փնտրում, ինչպիսի որակներ, հմտություններ և գիտելիքներ են անհրաժեշտ իրենց ընկերություններում աշխատելու համար, և միասին ընդհանրապես զրուցելու ենք իրենց ընկերությունների, յուրահատկությունների և ընդհանրապես տարբեր բաների մասին։ Ուզում եմ բոլորին հորդորել, որպեսի հետևեն մեր գործոն AM կայքին, այնտեղ գրանցվեն, որովհետև հենց այդ կայքում ենք մենք տեղադրելու մեր աշխատատեղերը, վեբինարները և master class-երը։ Նաև ուզում եմ ասել, որ master class-ը պարզապես master class չի։ Դուք անցնելու եք որոշակի ուղղությամբ տրեյնինգներ և վերջում լինելու է թեստավորում։ Թեստավորման արդյունքում նրանք, ովքեր իրոք կհավաքեն բարձր բալեր, կստանան սերտիֆիկատներ գործոն ծրագրի կողմից, ինչը որ դուր կբացի և կտա մրցակցային առավելություն, երբ որ դիմեք այն աշխատատեղերին, որոնք որ տեղադրվելու են մեր գործոն կայքում։ Դե կարծես թե այսքանը այս պահին, և եկեք անցնենք գործի, իսկ քանի որ մենք անցնում ենք գործի, ես սիրով ուզում եմ հրավիրել ինձ մոտ իմ առաջին հյուրին, Մանե Սարգսյանին, որը Holiday Inn Երևան հյուրանոցի մարդկային ռեսուրսների կառավարման ղեկավարն է։ Ողջույն Մանե ջան։ Ողջույն Արփի ջան։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ապրիլի 7-ը շնորհավոր։ Ձերը նույնպես։ Շատ շնորհակալություն հրավերի համար։ Ես էլ եմ շատ ուրախ, որ ոնց որ այսօր շատ հիանալի հյուրեր ունեմ և առաջինը ոնց որ դու ես։ Մանե ջան, մի փոքր ուզում եմ ոնց որ զրուցենք նախ քո մասին, մի փոքր փակագծեր բացենք, որովհետև նախ և առաջ շատ կարևոր է մեզ համար, որպեսզի մեր ունկնդիրները ճանաչեն մեր մարդկային ռեսուրսների կառավարիչներին, հա։ Եվ մի փոքր սենց մի հատ արտարոց հարց, 3 բառ, որ քեզ որպես մասնագետի բնութագրում եմ, որոնք կլինեն այդ բառերը։ Որպես HR մասնագետ, երևի ես իմ մեջ կարևորում եմ շատ հուսալի լինելը, պատասխանատու լինելը, խոստումներ կատարելը, գաղտնիության պահպանումը, հա, սա որպես սենց առաջին բառ ասեմ, հուսալիություն։ Երկրորդը երևի կարևորում եմ կընդգծեմ թիմին, թիմի անդամներին, տարբեր բաժիններին կարողանալ մի նպատակի, մի գաղափարի շուրջ համախմբելը, և երրորդը վճռական լինելը, որը շատ կարևոր է հատկապես ինչ-որ խնդրահարույց իրավիճակներում արագ կողմնորոշվելու և որոշումներ կայացնելու հարցում։
թիմային աշխատանքը ոնց որ հետաքրքիր բան ասեցիր, իսկ գործոն ծրագրում թիմային աշխատանքը ինչպես է, կարծես թե ոնց որ թե ես ասեմ մեր հետևողներին, որ կադրի հետևում նստած են մեր բոլոր հյուրերը եւ մենք մենակ չենք Մանեի հետ, բոլորը մեզ հետևում են ու կարծես թե խմբային աշխատանքը հավես է, չէ՞, ասում եմ։ Շատ հավես է ու այս շրջանակներում ծանոթացանք նոր ծանոթություններ ձեռք բերեցի հենց իմ ոլորտում, հա, մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտում։ Շատ լավ, Մանե ջան։ Հիմա ոնց որ անդրադառնանք ընկերությանը, հա, Holiday Inn Երևան, հյուրանոց, երեք բար, որ բնութագրում է այդ կազմակերպությունը։ Մեր կազմակերպության, մեր թիմի մասին խոսելիս, առաջին ասոցիացիան միանշանակ գալիս է ընտանիք բարը։ Մեր ոչ հայազգի տնորենը, պարոն Դրիսկելը, մեզ այդպես է անվանում իմ հայկական ընտանիքը, որովհետև մենք կարողացել ենք այդ ջերմ մթնոլորտը թիմում ստեղծել, դա համար միանշանակ առաջին ընտանիքն է։ Երկրորդը բնականաբար գլոբալ բարն է, որ կբնութագրի որպես միջազգային խոշորագույն համաշխարհային հյուրանոցային ցանցի մի մասնիկ իր բազմամշակութային շերտերով, եւ երրորդը երևի կանաչ գույնը մեր լոգոյի գույնն է, որը նաեւ խորհրդանշում է հնարավորությունների ուղի, հնարավորությունների ճանապարհ, զարգացման ճանապարհ, ինչպես նաեւ խորհրդանշում է առողջ ապրելակերպը, իսկ մենք շատ ենք խրախուսում առողջ ապրելակերպը եւ աշխատակիցների համար տրամադրում ենք մարզասրահ և առողջ ծնունդ, ու աշխատակիցները դա իսկապես գնահատում են ու շատ կարևորում են։ Կանաչ գույն, կանաչի բոլոր երանգները շատ սիրում եմ, և այդ կանաչ գույնը միանգամից ասում, այ մի հատ անդրադառնանք ձեր աշխատողներին, հա, ինչպիսի որակներ պետք է ունենան ձեր աշխատողները, որպեսզի լինեն հաջողակ։ Կարևոր հարց է, որակ, հատկապես հենց որակը նշեցիք, մենք թիմում ով կա, հա, ղեկավար կազմը, հստակ հավատում ենք այն բանին, որ գիտելիքները կարելի է ձեռք բերել, ավելի շատ ավելի հեշտ, քան ինչ-որ որակներ փոխել կամ որակներ սովորել, և մենք ունենք որակներ, որով հենց առաջնորդվում ենք, երբ ընտրում ենք աշխատակից, թեկնածուների միջից, և թույլ տվեք 4-ը նշեմ, որովհետև մենք հենց 4-ով ենք առաջնորդվում։ Լավ, թող լինի 4-ը։ Առաջինը դա վարվելաձևն է, կեցվածքը, ժպտերես լինելը, պոզիտիվ լինելը, պատասխանատու լինելը, սա որպես առաջին, հա։ Երկրորդը լսելու ունակությունն է, հաղորդակցման հմտությունները, բայց հատկապես լսելու ունակությունը։ Երրորդը դա ձգտել ավելին սովորել, ձգտել ավելի լավ անել վաղը, քան այսօր ենք անում, այդ ձգտումն է, և չորրորդը միանշանակ թիմային, նորից եկանք թիմային աշխատանքին, թիմային աշխատանքն է, ու դա այնքան են կարևորում, որ տնորենը կատակով երբեմն ինձ ասում է, մի ընդունի այն մարդկանց, ովքեր ֆուտբոլ խաղալ չգիտեն, որովհետև ֆուտբոլը ինքը իրանով շատ թիմային խաղացող պետք է լինես, որ կարողանաս ֆուտբոլ խաղաս այդ իմաստով։ Ասեն, դուք ձեր որակներով ամբողջովին համապատասխանում եք Holiday Inn-ին, որտեղ դուք են որակները, որ ձեր մասին ասեցիք։ Ես չի մտածել, պաստորեն բացահայտեցինք ժողովուրդ, որ Մանեն իր որակներով ամբողջովին համապատասխանում է։ Մանե ջան, իսկ ինչ թափուր հաստիկներով եք, ես գիտեմ, բայց ուզում եմ ընդեղել, էլի ասվի, ինչ թափուր հաստիկները ներկայացրել ձեր կազմակերպությունը գործոն ծրագրի շրջանակներում։ Թափուր հաստիկներ մենք մի քանիսը ունենք, ունենք խոհանոցում թափուր հաստիկներ, ունենք սննդի սպասարկման բլոկում, ունենք տնտեսական բաժնում, ես ավելի շուտ կոչ կանեի այն մարդկանց հետաքրված անձանց, ովքեր ուզում են դիմել, այցելել լայվից հետո եւ առհասարակ առաջիկա մի քանի ամիսների ընթացքում գործոն կետեյեմ, որտեղ մենք հիմա արդեն կդնենք եւ կթարմացնենք ընթացքում բոլոր բացվելի թափուր հաստիկները, որովհետեւ հյուրանոցը դեռ չի բացվել, մենք բացվում ենք շատ շուտով, մայիսին։ Մայիսին։ Եվ մենք հրավիրված ենք։ Այո, միանշանակ։ Բոլորի դեմ sense չշտեմ, որ հետո խնդիրներ չլինի։ Եվ թիմը ամբողջությամբ կհամալրենք, շարունակենք համալրել նույնիսկ բացումից հետո, դրա համար ավելի լավ է կոչմանում այցելել գործոն կետեյեմ, ու նաև շատ կարևորում եմ, դուք նշեցիք սկզբից, որ մասնակցել նաև գործոն եմ գործոնի շրջանակներում կազմակերպող վեբինարներին, հատկապես գիտեմ, որ customer care խորագրով եք ունենալու վեբինար, և վստահ եմ, դա ավելի կօգնի իրենց հենց մեր ոլորտում աշխատանք գտնելու հարցում։
Այսինքն իրականում ոնց որ նշենք, որ քանի որ վեբինարները տարբեր թեմաներով են լինելու, վեբինարներից մեկ օր նվիրված է լինելու հաճախորդների հետ համակարգման ոնց որ հմտությունների զարգացմանը, եւ այդ ոլորտում փաստորեն կա հետաքրքրվածություն, եթե դուք այդ ոլորտից տանակ բարձր միավորներ եւ անցնեք տեստավորումը, ապա ձեր սերտիֆիկատը կունենա կարող է եւ որոշիչ դեր, հա, ընտրության մեջ։ Մանի ջան, շատ շնորհակալություն։ Ես բլից հարցեր ունեմ ձեր թույլ տվությամբ, սեղանից ոնց որ դրված է, եւ ոնց որ կխնդրեմ մեկ հարց քաշել, կարդալ եւ փորձել պատասխանել։ Ես սիրում եմ այդ բանը։ Հա, ես էլ եմ շատ սիրում։ Ես կարդամ։ Ահա։ Մի բան, որ ամենաշատն է ձեզ դուր գալիս ձեր ընկերությունում։ Լավ։ Կանաչ։ Ժպիտը։ Ժպիտը։ Կանաչ ժպիտը։ Կանաչ ժպիտը։ Ժպիտը հումորը, որովհետև թիմը իսկապես կարողանում է այն ամենաստրեսային պահերին, իսկ հյուրանց բացելը շատ ստրեսային է, ժպիտով ու հումորով մոտենալ հարցերին։ Ընդհանրապես ցանկացած հարցեր ժպիտով պետք է լուծել, ժողովուրդ ճիշտ է։ Շնորհակալություն։ Ես շատ շնորհակալ եմ, Մանե ջան, մաղթում եմ համալրել, մաղթում եմ մեզ բոլորիս, որպեսզի մենք ունենանք այն կադրերը, որոնք որ դուք հաճույքով կընդունեք գործի։ Շատ լավ երեկո եւ մնացեք մեզ հետ, միչեւ մենք ավարտենք եթերը։ Սիրով։ Շնորհակալություն Մանե ջան, իմ հետ Մանե Ներսարգսյան, Holiday in Երևան հյուրանոցի մարդկային ռեսուրսների կառավարման ղեկավարը, եւ միչեւ մենք անցնենք մեր մյուս հյուրին, ուզում եմ հիշեցնել մի կարեւոր բան։ Խնդրում եմ, երբ որ դիմեք որոշակի հաստիկի այն աշխատատեղի, որը որ փակցված կլինի մեր սայթի վրա, գործոն AM կայքում, ուշադիր եղեք, որ անպայմանորեն գցեք սերտիֆիկատը։ Սերտիֆիկատ, եթե դուք լավ եք հանձնել եւ տեստավորման արդյունքների հիման վրա ձեզ կտրամադրի ոնց որ մեր ադմինիստրացիան, անպայման գցեք, որովհետեւ մեր մարդկային ռեսուրսների կառավարիչները հատուկ ուշադրություն են ոնց որ դարձնելու, արդյոք կա սերտիֆիկատ, թե չկա սերտիֆիկատ։ Փակագծեր մի փոքր բացեմ, որպեսզի իմանաք։ Եվ սիրով ուզում եմ անցնեմ մեր մյուս հյուրին, Ֆիլիպ Մորիս Արմենիա ընկերության աշխատակիցների ուսումնական եւ զարգացման ծրագրերի ղեկավար Նինա Գրիգորյանին։ Բարև Նինա ջան։ Բարև Արփի ջան։ Այսօր շատ սիրուն ես, շատ։ Շնորհակալ եմ։ Նինա ջան, նախ ուզում եմ ասեմ, ոնց որ հատուկ, ոնց որ սենց սպասում էի հենց քո գալուն, որովհետեւ շատ երկար ճանապարհ ենք միասին անցել եւ կարծես թե արդեն մեր թիմերը ինչ որ միավորվել են ընդհանուր ոնց որ գաղափարի շուրջ, այս գործոնի շուրջ, կարծես թե ապրում ենք այս գաղափարով, ուզում եմ սենց եթերում շնորհակալություն ասեմ, որ ինչ լավ է, որ մենք իրար հանդիպեցինք եւ այս ծրագիրը ստացվեց։ Եւ լավ թիմային աշխատանք ստացվեց։ Եւ լավ թիմային կանաչ, ինչպես ասում էր Մանեն, կանաչ սիրուն աշխատանք ստացվեց։ Նինա ջան, ով է Նինան, ինչ երեք բառ է նկարագրում Նինային որպես մասնագետի։ Ա, որպես մասնագետի։ Ես մի քիչ սենց պրեամբուլ ասեմ, նախքան ինձ անձամբ անցնելը։ Կարամ ասեմ, որ մասնագետը ձևավորվում է երևի թե հետս հետ է, ինքը ունի որոշակի ինչ-որ բնորոշող դիմագծեր, որ տնից է բերում, այսպես ասած, ծնողներից է եկել, դաստիարակությունից, ծնե է եկել, եւ այն մշակույթը, որում ինքը աշխատում է, բնականաբար ինչ-որ ազդեցություն ունի եւ կախված նրանից, թե ինչքանով է ճկուն մարդը եւ փոփոխվող կյանքի ընթացքում, աշխատանքային փորձի ընթացքում, բնականաբար ինքը տարեց տարի փոխվում է եւ այդ բնութագրերն էլ են փոխվում։ Ես էլ երևի բացառություն չեմ, այնպես որ կարամ ասեմ, այդ հիմնական բնութագրերը տարիների ընթացքում փոխվել են։ Այս պահին որպես ամենադրականը երևի թե լավ կլինի դրականները նշել։ Իհարկե, պետք չի։ Մենք բացասական, մենք բացասական չունենք ժողովուրդ։ Կարող ասեմ, որ մեկը նպատակասլաց լինելն է, հա, եւ անկախ խոչընդոտներից նպատակին փորձել հասնել, նամանամատ եթե հավատում եմ, որ այդ նպատակը բարի ինչ-որ գործեր է ծառայում, թե աշխատակիցների, թե ընկերության համար։ Երկրորդը թիմային աշխատանք եմ շատ սիրում։ Թիմային երկու ժողովուրդ, ահա, ֆուտբոլ խաղալ չգիտեմ, բայց միևնույն է,
Թիմային աշխատանքը շատ սիրում եմ, որովհետև հավանում եմ այդ տարբեր կարծիքների, տարբեր մտքերի զանազանությունը, որը գալիս է տարբեր տարիքի, սեռի, ինչ-որ կրոնի, դավանանքի, մշակույթի տեր մարդկանցից և անկախ նրանից, թե ումից է դա եկել, եթե գաղափարը լավն է, ես միանգամից դա ընդունում եմ։ Եվ երրորդը երևի թե նոր բաներ սովորելու, ինչ-որ նոր գործեր անելու այդ մշտական ցանկությունն է, եւ շնորհիվ դրա ես իմ կարիերայի ընթացքում ընկերությունում մի քանի ոլորտ եմ փոխել եւ առհասարակ կյանքում եմ, ես որ դա կլինի երևի երրորդը։ Ես էլ փոխելու ես։ Իհարկե։ Հա, սպասենք ուրեմն նորությունների։ Նինա ջան, ձեր ընկերության մասին 3 բնութագիր, եթե կարելի է։ Կարելի է, ես եմ մի քիչ խախտեմ այդ թվաբանությունը, 3-ի տեղը 4-ս ասում։ Ինձ չեն ենթարկվում այսօր ընդհանրապես, լսում եմ։ Ինչի 4-ը, որտեղ այդ 4 հիմնարար արժեքներն են, որոնք ընկերությանը օգնում են ինչ-որ իր պատմությունը ստեղծելը, հա։ Առաջինը հիմնականը կլինի, որ մենք ուժեղ ենք միասին, թե թիմում, որպես թիմային աշխատակիցներ, իրար սատարելով, օգնելով, հարգելով, այնպես էլ ընկերությունից դուրս։ Շատ լավ օրինակ էր գործոն ծրագիրը, որը դու բերեցիր, հա, թիմային աշխատանք էր, թե HR ասոցիացիայի հետ, թե HR ասոցիացիայի անդամ ընկերությունների հետ, որոնց ներկայացուցիչները հիմա այստեղ են։ Եվ ինձ թվում է, որ սենց միասնական ուժերով մենք իրոք բարի գործ ենք անում հասարակության համար։ Դա առաջինը, մենք ուժեղ ենք։ Երկրորդը երևի, որ մենք բաց ենք միշտ նոր փորձառությունների, և շնորհիվ դրան ես իմ օրինակը բերեցի, հա, ինչ-որ նոր մասնագիտություններ եմ ձեռք բերել տարիների ընթացքում, ընկերությունը այդ հնարավորությունները ստեղծում է աշխատակիցների համար, մեր հայ մասնագետները հնարավորություն ունեն փորձ ձեռք բերելու արտերկրում, մեզ մոտ Հայաստան որպես միջազգային ընկերություն այս պահին հենց աշխատում են Ռուսաստանից, Ուկրաինայից, Խորվատիայից մասնագետներ, այնպես որ այդ նոր փորձառությունները միշտ մեզ մոտ կան։ Դա երկրորդն էր, երրորդը, այդ երկրորդն էր, ամենից շատ կխոսամ այս հարցի շուրջ, կաշխատեմ մի քիչ կրճատ խոսամ, որպեսզի բոլորը հասցնեն իրենց խոսքը ասեն, և երրորդը, ուրեմն, հասարակության համար լավ ապագա ստեղծելու մեր ստանձնած այդ պատասխանատվությունն է։ Մենք ունենք հետաքրքիր ծրագրեր, կայունության ծրագրեր և գիտության զարգացմանը նվիրված ծրագրեր։ Հայաստանում 2018 թվականին դեռ ստեղծել են գիտահետազոտական կենտրոն, և բազմաթիվ ներդրումներ ունենք, մենակ անցած տարի 8-ից 10 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում ենք կատարել, և դեռ պատրաստվում ենք մոտ 8 միլիոնի ներդրում կատարենք։ Եղել եմ շատ հոյակապ կենտրոն, ուղղակի ես ապշացեմ այդ կենտրոնով իրականում։ Ուսամ, որ մենք հասարակությանն էլ հնարավորություն կստեղծենք, իրենք գան և ծանոթանան մեր կենտրոնին, որտեղ որ զարգացնում են գիտությունը և ուսումնական ծրագրեր ենք իրականացնում մագիստրոսական, ասպիրանտուրայի ուսանողների համար, ինչպես նաև աշխատանքային թիմերի։ Լավ, վերջ։ Չէ, չորրորդը։ Եվ վերջինը։ Եվ հեղափոխական փոփոխություններն են, մենք որպես ընկերություն ինքներս մեզ խաթանել ենք և ինդուստրիային, որովհետև առաջարկում ենք ինչ-որ այլընտրանքային արտադրատեսակներ, որոնք որ կոչված են ամբողջ աշխարհով միլիարդավոր ծխողների կյանքը բարելավելուն, և որպեսի այդ միսիան հասցնենք մինչև վերջ, բնականաբար մենք ինքներս փոխվում ենք որպես ընկերություն, որպես աշխատակիցներ շատ տարակ տեմպերով մեր աշխատավոճը փոխելու։ Այո, փոփոխություններ մեր կյանքում, իսկապես աշխարհն ենց արագ է փոփոխվում, որ դու էլ պետք է փոփոխվես, ու շատ լավ է, որ այդ քաղաքականությունը դուք ունեք։ Որակներից խոսանք ձեր աշխատակիցների։ Հա, երեք բայց։ Այդ երեքն է, հա, ու իդեպ շատ կապված է նախորդ երևի հարցիս պատասխան, ընդլայնված պատասխանի հետ, հա, քանի որ շատ ճիշտ է ու լավ սիմբիոզ է, երբ որ և աշխատակիցը, և ընկերությունը նույն արժեքների են ծառայում, ես կասեմ, ուրեմն առաջինը այդ այն մարդիկ են, ովքեր որ կարողանում են լավ կապեր ստեղծեն, թե ընկերության ներսում, թե ընկերությունից դուրս, բարի լավ հարաբերություններ են ստեղծում,
առհասարակ մարդկանց հետ, հասարակության հետ։ Կապեր մեկ։ Կապերը մեկ։ Երկրորդը հետաքրքրասեր են և միշտ աշխատում են, զարգանում են, քանի որ մարդիկ են ստեղծում ընկերությունը, մարդիկ են փոխում աշխարը, երբ որ մարդ անդադ ինքը զարգանում է և փոփոխվում է, բնականաբար և ընկերությունը դրանից միայն բարին ու լավն է ստանում, ինքն էլ է զարգանում և փոփոխվում դեպի լավը։ Հետաքրքիր էր, էլի ոնց որ բռնեց այն ինչ որ ոնց էր քեզ նկարագրում և հիմա այն աշխատակցին, որին որ կընդունես գործի։ Հա, դե իմ պատկերն է, մեր պատկերն է, պաստոր են։ Եվ երրորդը դա վճռորոշ և համարձակ մարդ լինելն է, որտեղ հենց այդպիսի պիտի լինես, որ կարողանաս ինչ որ ռևոլյուցիոն փոփոխություններ անես աշխարհում, ինչ որ մարտահրավերներն ես տես, ստատուս քվոն փոխես և այլն։ Հաջող ստանաս դրանից։ Հա, իհարկե։ Եվ հաճույք ստանաք։ Նինա ջան, ի՞նչ հաստիքներ է ներկայացնում ձեր ընկերությունը։ Ուրեմն, այսպես առանձնացնեմ, նախ մանրամասները հաստիկների բնականաբար մեր գործընկերտեմ վեբկայքում կտեսնեք, կծանոթանաք, ուղղակի ասեմ, որ ունենք հաստիկներ Ֆիլիպ Մորիս Արմենիայի կոմերցիոն մեր գրասենյակներում, դրանք կապված են վաճառքի բաժնի հետ, և երկուսն են, մեկը Երևան քաղաքի բնակիչների համար է և երկրորդը դա արդեն մարզային քաղաքների բնակիչների համար է, պրոյեկտի շուրջ աշխատանք է։ Եվ մյուս տեսակի աշխատանքները, դրանք արդեն գիտահետազոտական կենտրոնի աշխատանքներն են, Թափուր հաստիկները։ Գիտահետազոտական կենտրոնը հիմնականում աշխատում է տվյալագիտության, տեխնոլոգիաների, մտավոր սեփականության և նյութագիտության ոլորտների շուրջ, այսինքն հաստիկներն են համապատասխան են։ Այդքանը կարամ ասեմ, բացի դրանից այս պահին չկա, չի լինելու վեբկայքում առայժմ, բայց նշեմ, որ 7 տարի շարունակ մենք իրականացրել ենք ինտերնատուրայի ծրագրեր Հայաստանում, հա, դա 6 ամսվա ծրագիր է Հայաստանի բուհերի շրջանավարտների և նոր ավարտած մասնագետների համար, որոնք որ հնարավորություն ունեն այդ 6 ամսվա ընթացքում պրակտիկա անցնեն, հենց անմիջապես մեր մասնագետների, մեր պրոյեկտների շուրջ աշխատեն։ Այդ ծրագիրը սովորաբար տևում է հուլիս դեկտեմբեր ամիսներին, բայց մեկնարկը լինում է ապրիլի վերջ, մայիսի սկիզբ։ Այսինքն այս ամսվա վերջ, մյուս ամսվա սկիզբ մենք անպայման վեբկայքում կտեղադրենք այդ հայտարարությունը, այնպես որ եթե համապատասխան մարդիկ կան, ովքեր որ մեզ լսում են և հետաքրքրված կլինեն, ուղղակի հետամուտ լինեն, հետևեն մեր էջին և հենց որ դա հայտնվի, միանշանակ հորդորում են բոլորին դիմեն։ Իրապես ոնց որ ճիշտ ոնց որ հիշեցում արեցիր ինձ, ուզում եմ բոլորին ասել, որ բոլոր աշխատատեղերը միանգամից ոնց որ չեն լինելու գործոն AM կայքում, մենք աստիճանաբար ենք տեղադրելու, որտեղ ընթացքում է նույնպես լինելու են, բացվելու են ինչ որ աշխատատեղեր, այսինքն դա ոնց որ շարունակական process է, դրա համար շարունակաբար հետևեք մեր կայքին։ Նինա ջան, բլից հարց անենք։ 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 Անակնկալ։ Անակնկալ։ Ձեր ընկերությունում սուրճ, թեթեյ կամ գինի։ Կամ գինի։ Իրականում ասեմ, սուրճ ու թեյ միշտ խմում ենք, բայց գինի էլ ենք խմում։ Ահա, էլ ինչ եք խմում։ Շամպայն էլ ենք խմում։ Լավ։ Ըստ առիթի, բայց երևի ես կուզենամ պատմել անցած տարի կարանտինի ժամանակ, երբ որ բոլորս բնականաբար տնից էին աշխատում, որպեսզի այդ կապը թիմային չկտրվի և մարդիկ ինչ-որ տեսնեն, թեկուզ լավ առիթներ իրար հետ նշեն, առհասարակ շփվեն իրար հետ, երկու շաբաթը մեկ տենց գինու երեկոներ էինք անցկացնում, ուրբաթորով բոլորս թիմով աշխատում էինք, ինչ-որ փոխանակվում էինք անիգդոտներով, նորություններով, ինչ-որ մեկը պապիկ էր դարել, մեկը ամուսնացել էր, քանի որ տարբեր սերունդների ներկայացուցիչներ ունենք, այո, այդպես նշում ենք, գինու գավաթի շուրջ։ Շատ լավ, ուրեմն սուրճ, թե թեյ, թե գինի, ամեն ինչ ժողովուրդ, Ֆիլիպ Մորիս Արմենիա, շնորհակալություն Նինա ջան, մենք անցնենք առաջ և իրականում ուզում եմ ասել,
Նայեք, ես նշեցի, որ գործոն AM, գործոն նախագիծը ընդհանրապես, ոնց որ կազմակերպվել է Հայաստանի Մարդկային Ռեսուրսների Ասոցիացիայի և Ֆիլիպ Մորիս Արմենիա ընկերությունների համատեղ ջանքերով, սակայն ուզում եմ նաև անպայմանորեն նշել մեր գործընկերներին, որոնք կարծես թե կադրի հետևում են և չեն երևում որևիցե ձևով, սակայն մեծ և ահռելի աշխատանք է կատարվել Skill ընկերության և Zug Independent Agency կոմից, որի շնորհիվ մենք ունենք այն լոգոները և այն բրենդինգը, որը որ մենք ունենք, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, բարևել իրենց և ասել, որ մենք շատ երախտապարտ ենք, որ իրանք մեզ հետ են և մեր թիմային աշխատանքում ունեն իրենց լուման։ Դե ինչ, անցնենք առաջ, իմ հաջորդ հյուրը Էվոկա բանկի մարդկային ռեսուրսների կառավարման բաժնի ղեկավար և վարչության անդամ Տաթևիկ Ջանոյանն է։ Բարև Տաթև ջան։ Ողջույն Արփի։ Բարև Տաթև ջան, ինչպես ես։ Լավ, շնորհակալություն դուք։ Շատ, կարծես թե լավ է գնում, հլը որ ամեն ինչ, փողոքներ չկան։ Տաթև ջան, ընդհանուր առմամբ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ մեր գործոն ծրագրին ոնց որ միացել եք, որ ես թիմային աշխատանքում ոնց որ ձեր լուման ունեք և ոնց որ ակտիվորեն առաջ ենք շարժում, որ տվել եք աշխատատեղեր և պատրաստ եք հիմա ոնց որ կիսվել են ամբողջ ինֆորմացիայով, որը որ հետաքրքրում է մեր ունկնդիրներին, և բնականաբար արդեն հասկացանք ավանդույթ դարձած հարցս. Ով է Տաթևը, ինչ երեք բառ է նկարագրում Տաթևին որպես մասնագետի։ Առաջինը կուզեի նշել զարգացող, ինքնազարգացող, ինչու, որովհետև ժամանակակից զարգացումները պահանջում են անընդհատ վերապատրաստումներ գիտելիքների համալրում և ես նույնպես անմասն չեմ մնում, շարունակում եմ սովորել թե փորձառու մասնագետներից և թե սկսնակ մասնագետներից, բարձրացնել որակավորումները տեղական և միջազգային հեղինակավոր ընկերությունների կողմից։ Երկրորդը, որ կուզեի նշել որպես մասնագետ, աջակցող, ինչու, որովհետև կարծում եմ, որ աջակցելը HR-ում կարևորագույն ֆունկցիա է և պետք է աջակցել աշխատակիցներին, բացահայտել իրենց պոտենցիալը և լավագույն է ծառայեցնել մեր նպատակներին, ինչպես նաև մոտիվացված լինել։ Երրորդը կցանկանայի նշել, որ մեծ պատասխանատվության հետ մեկտեղ ես փորձում եմ մնալ դրական, լինել լավատես և սխալների կամ թերությունների վրա շատ չկոնտրոլանալու փոխարեն փնտրել նոր հնարավորություններ և մտածել ապագայի մասին։ Այսինքն կենտրոնանալ ավելի ուժեղ կողմերի վրա և հա այն զարգացման միտումների վրա, որը որ կարևոր է քեզ համար, ճիշտ եմ հասկանում։ Փաստորեն զարգացող, օգնող և դրական և դրական պոզիտիվ, այո։ Ես վկայում եմ, որ դա այդպես էլ կա, քանի որ Տաթևին շատ վաղուց եմ ճանաչում։ Տաթև ջան, իսկ ընկերությունը Էվոկա բանկը երեք բառով ինչպես կնկարագրենք։ Ես կուզեի այս հարցին իմ բառերով չպատասխանել, այլ մեր աշխատակիցների բառերով։ Մենք մեկ տարին լրացած աշխատակիցների հետ իրականացնում ենք հարցազրույցներ և անպայման այդ հարցազրույցները տեղադրում ենք Facebook-յան մեր խմբում և կուզեի մի քանի բառեր նշել, որոնք հենց իրենք են բնութագրում Էվոկա բանկը այդպիսին՝ Էվոկագույն, մանուշակագույն, երանդուն, նորարար, ստեղծագործ, անհնարին է իրական դարձնող, նոր հնարավորություններ, նոր զարգացում և կուզեի նշել, որ այս բնորոշումները նկարագրում են մեր ընդհանուր մթնոլորտը։ Այո, այո։ Եվ տպավորություն են տալիս այն մասին, թե ինչպիսի միջավայր է Էվոկա բանկում։ Ես քանի որ եղել եմ, իրոք ասենք շատ բացում է, որ մտնում ես և նամանավանդ առաջին հարկը, երբ որ մտնում ես, սպասարկման սրահը մի անգամից, ոնց որ ասում ես, սպասարկեք ինձ, սպասարկեք այսենց ինչ-որ։ Մենք փորձել ենք դուրս գալ բանկային, հա, ստրեսային այդ միջավայրի, այդ պահանջներից, այդ միջավայրից և փորձում ենք համադրություն ստեղծել տեխնո նորարարական ընկերության, ինչպես նաև պահենք բանկային սպասարկման որակը պահենք,
և ազատենք աշխատակիցներին բանկային սեղմ, հա, ճնշված միջավայրից, որպեսզի իրենք ավելի լավ միջավայրում աշխատեն և կարողանան ստեղծագործել։ Իմիջալս շատ համով ճաշարան ունեն, դել վկայեմ, հա։ Տաթև ջան, իսկ եթե հմտությունների մասին խոսենք, ինչ հմտություններ են պետք մարդկանց, հա։ Ասենք դիցուք մեր երիտասարդները հիմա դիտում են, ասում են, այդ ինչ հմտություն ես պետք է ունենամ, որ Էվոկաբանկում աշխատեմ, որոնք կլեն այդ հմտությունները։ Շատ կարևոր է, որ մեր թեկնածուները ունենան արագ սովորելու կարողություն և որ ավելի կարևոր է ցանկություն, որովհետև այսպիսի դինամիկ միջավայրում, նորարարական միջավայրում, ինչպիսին Էվոկաբանկն է, անընդհատ կիրառվում են նորարարություններ, նոր տեխնոլոգիաներ են ներդրվում և ամեն օր մեր առօրյան և ծրագրերը կարող են փոփոխվել, մարդիկ պիտի պատրաստ լինեն փոփոխությունների, բաց լինեն փոփոխությունների, կարողանան արագ ժամանակահատվածում ադապտացվել փոփոխությունների, առաջինը արագ սովորելու ցանկությունը և կարողությունն է։ Որը երկու տարբեր բաներ է, դե, ցանկությունը և կարողությունը, այո։ Չնայած ամեն ինչ կախված է ցանկությունից, բայց պիտի նաև պատրաստ լինել սովորելու։ Երկրորդը կուզեի նշել լեզուների իմացությունն է, քանի որ և ռուսերենի և անգլերենի իմացությունը, ինչպես գիտենք, նոր ճանապարհ և հնարավորություն է բացում սովորելու ու զարգանալու համար, էլի գնում ենք առաջին կետին։ Եվ երրորդը հաղորդակցման կոմունիկացիոն հմտություններն են, ինչպես նաև հաճախորդի նկատմամբ հոգատար վերաբերմունքը։ Իհարկե հաճախորդի թե ընդհանրապես մարդկանց, ընդհանրապես գործընկերների և շատ կարևոր է նաև բաց լինելը և հաճախորդին կարողանալ ճիշտ հյուրընկալելը։ Նաև կուզեի նշել, որ գործոն ծրագրի շրջանակներում, եթե դիմորդները հնարավորություն կունենան անցնել այս ծրագրերը և վեբինարները, իրենք առաջնահերթության կարգով կդիտարկվեն մեր ազատ աշխատատեղերի համար։ Որոնք են այդ ազատ աշխատատեղերը։ Այս պահին մենք մի շարք աշխատատեղեր ունենք հիմնականում սպասարկման ոլորտում, վարկային մասնագետներ, խորհրդատուներ, գանձապահներ, նաև ունենք աուդիտի ոլորտում աշխատանք, ինչպես նաև շատ հաճախ և այս պահին էլ ունենք ծրագրավորման աշխատակիցների կարիք, ծրագրավորողների կարիք, ինչպես նաև մենք շուտով կսկսենք Evocalab 6 ծրագիրը, շուրջ 9 տարի շարունակ մենք իրականացնում ենք ուսանողների վերապատրաստման ծրագիր և դա շատ հաջողված է, քանի որ ծրագրի արդյունքում լավագույնները ստանում են հնարավորություն մեզ մոտ աշխատանքի անցնելու և կուզեի մի փոքր վիճակագրություն նշել, որ այսօր ամբողջ թիմի մոտ 20%-ը մեր ծրագրի շրջանավարտներն են և տարիների ընթացքում նրանք առաջ խաղացվել են ու այսօր մենք ունենք ղեկավար անձնակազմ, մասնաճյուղի կառավարիչ կամ վարժնի պետ, ով հենց ծրագրի շնորհիվ ընդունվել է բանկ և առաջ խաղացվել։ Հաստեմ լավականին հաջողակ ծրագիրը, իսկ երկու բառով ինչ է իրենց ներկայացնում Էվոկաբանկից, դու մա հետաքրքիր է ուղղակի լսել։ Այո, Էվոկալաբ ծրագիրը ելամսյա ծրագիր է, որը իր մեջ ներառում է և դասընթացների շարք և պրակտիկա։ Ընդհանուր առմամբ երկու ամիս տևողությամբ դասընթացներ են անցկացվում, հետո լավագույն ուսանողները կարողանում են, բարձր միավոր ունեցող ուսանողները դիտարկվում են ազատ աշխատատեղերում մրցույթների ժամանակ։ Հասկացա։ Եվ կուզեի նշել, որ գործոն ծրագրին դիմողները եվս հնարավորություն կունենան և Evocalab ծրագրին դիմել, մասնակցել, լավագույնները կարող են անցնել իրենց պրակտիկայի հատվածը Evocabank-ում և դիմել մյուս հաստիքների համար։ Լավ, Տաթև ջան, շատ շնորհակալություն, անցնենք բլիցարցի, ինչ ես կարծում։ Թիմի հետ բնության գրկում, թե քաղաքում։ Ահա, այդ կորոնայի պայմաններում մի քիչ դժվար է այս հարցին պատասխանել։ Հա, կորոնայի պայմաններում իհարկե խմբային միջոցառումներին մի քիչ վերապահումներ, բայց
Բավական վերջերս անցյալ տարի մենք ունեցանք կորպորատիվ միջոցառում եւ կուզեի նշել, որ մեր կորպորատիվ միջոցառումները նման չեն բանկային միջոցառումների, դրանք շատ տարբերվող են եւ ավելի շատ տեխնոփառատոնների են նման, այնպես որ քաղաքում եւ մեր կորպորատիվ երեկոները մենք շատ ենք սիրում, մեր աշխատակիցները անհամբեր սպասում են, երբ հաջորդ երեկոն կանցկացվի։ Իսկ որտեղ եք անում սովորաբար։ Հիմնականում այնպիսի վայրերում, որտեղ հնարավոր է ապահովել այդ տեխնո երեկոներ եւ անակնկալներով պարտադիր լցված է լինում մեր երեկոն, հասկացա, ու համահունչ մեր գաղափարախոսությանը։ Հասկանալի է, Տաթև ջան, շատ շնորհակալություն ինձ մոտ այսօր գալու համար։ Մեզ հետ Տաթև Ներճանոյան, որը ներկայացնում է Evoca Bank ընկերությունը եւ այնտեղի թափուր աշխատատեղերը։ Մենք էլ անցնենք առաջ, ուզում եմ նախ եւ առաջ ոնց որ հիշացնել, ինչի համար ենք հավաքվել, Գործոն ծրագիրն է, բոլոր այն մարդկանց համար, ովքեր նոր են մեզ միանում, Գործոն նախագծի երկրորդ եթերաշրջանի առաջին հանդիպումն է սիրելիներս, որի ժամանակ մենք փորձում ենք հասկանալ մեր բազմաթիվ մարդկային ռեսուրսների, 9 մարդկային ռեսուրսների կառավարիչներ հյուրընկալելով, փորձում ենք հասկանանք, որն է այն պահանջարկը, որը որ իրենք ունեն աշխատաշուկայում, ինչ աշխատատեղեր ունեն եւ ընդհանրապես ինչպիսին պետք է լինի մարդ, որպեսզի աշխատի իրենց ընկերություններում։ Եվ իմ հաջորդ հյուրը, սիրով եւ ակնածանքով, Coca-Cola Hellenic Bottling Company, ես սովորել եմ, ոնց ասեմ, Արմենիա ընկերության մարդկային ռեսուրսների կառավարման ղեկավար Աննա Բարսեղյանն է։ Բարև Աննա ջան։ Ողջույն Արփի ջան, շատ ուրախ եմ։ Այս ֆորմատով հանդիպում չենք ունեցել։ Մենք Աննայի հետ տարբեր ֆորմատով հանդիպումներ ենք ունեցել, բայց այս ֆորմատով չենք ունեցել։ Բարի գալուստ։ Այս ֆորմատ։ Լավ ես, շատ։ 3 բան, որ քեզ նկարագրում ա որպես մասնագետի։ Առաջին բառը, որ կուզեի նշել, էթիկան է։ Ըստի ցանկացած մասնագիտական գործունեություն սկսում է էթիկայից, ու իմ համար իմ աշխատանքում միշտ կողմնորոշիչ գործոն է եղել էթիկան։ Երկրորդը, որ կուզեի նշել որպես մասնագետ, երևի ինձ կանվանեի հերատես, շատ կարևորում եմ որոշումների ընդունման մեջ այդ որոշումների երկարատև ազդեցությունը, ինչպես նաև բազմակողմանի ազդեցությունը։ Ու երբ լինում են դեպքեր, որ ինչ-որ իրավիճակային որոշումներ են ընդունում, հետո միշտ փոշմանում եմ։ Եվ երեք, չէ՞, երրորդը, որ կցանկանայի որպես մասնագետ նշել, երրորդը ինչ-որ երրորդը, ինձ թվում է, իմ իմանալով արկածախնդրություն։ Դե ինձ հարցնես, բայց ոնց որ, հա, այդ արկածախնդրությունը ինձ որպես անհատաբնութագրում, ոչ մասնակ։ Լավ, ընթացքում կհիշեմ։ Շատ լավ, շատ լավ։ Անջան, իսկ եթե մենք խոսանք ընկերության մասին, հա, որովհետև դու բավականին ոնց որ սենց երկար եւ հետաքրքիր փորձ ունես տարբեր բնագավառներում, նույն մասնագիտության, հա, ներքո աշխատելու եւ ոչ միայն այդ մասնագիտության, եթե մենք խոսանք Coca-Cola-ի մասին, եթե մենք խոսանք ու ասենք, այս ժողովուրդ հիմա Coca-Cola-ում աշխատելու համար դուք պետք է այսպիսի 3 որակ ունենաք, որոնք կլինեն այդ որակները։ Որակներ, որոնք անհրաժեշտ են թիմին, թիմակիցներին, ճիշտ հասկացա, որպեսզի աշխատեն Coca-Cola-ում եւ լինեն հաջողակ։ Առաջին հերթին կարող եմ նշել ճկունությունը։ Մեր ընկերությունը շատ դինամիկ ընկերություն է, հետաքրքիր է, ես կարող եմ փաստել, որ երևի ամենադինամիկ ընկերություններից մեկում եմ աշխատում, որտեվ դու նշեցիր, որ շատ տարբեր փորձ ունեմ ու տարբեր ընկերություններում եւ աշխատանքի եւ տարբեր, այսպես ասած, գործակցության փորձ ունեմ, կարող եմ փաստել, որ մեր ընկերությունը համանդիսանում է ամենադինամիկ ընկերությունը, լինելով կայացած ընկերություն, ունենալով կայացած համակարգ եւ նույն ժամանակ շատ փոփոխությունների զգայուն
ընկերությունը ժամանակին համահունչ քայլող ու հետաքրքիր մի բառ ընկերությանը բնութագրեմ, հետո պահանջը, որ դրանից է բխում։ Աջ բառը growth-ը, եթե անգլերեն ասենք, մեր հելենիկ խմբի կարևորագույն բառերից է եւ մեր ամբողջ տեսլական ռազմավարությունը դրա շուրջ է, հա, աճի պատմություն, նույնիսկ աշխատակիցների կատարողականի կառավարման աճի կատարողական, այս աճի շուրջ է եւ անընդհատ զարգացումը մեր համար շատ կարևոր է։ Ու մեզ մոտ անթադ ինչ-որ փոփոխություններ են տեղի ունենում, անթադ ինչ-որ նորարարություններ, գործիքա կազմ կարող է փոխվել, ինչ-որ կառուցվածքային փոփոխություններ, ուստի շատ կարևոր է ճկունությունը։ Այսինքն պետք է փոփոխությունների հանդեպ շատ, այսպես ասած, դիմացկուն լինել, ինչպես նաև լինել նորարար, բերել այդ փոփոխությունները։ Մյուս կարևոր հատկանիշը, որ կուզեի նշել, դա արդյունքին միտվածությունն է։ Չեմ թաքցնի ասել, որ մենք շատ արդյունքամետ ընկերություն ենք, մեզ մոտ շատ են տարբեր ցուցանիշները ու մենք ամեն ինչ չափում ենք մեզ մոտ։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Հա, այդ չափելիությունը շատ կարևոր է։ Ու ինչպես նաև շատ սիրում ենք տեսնել այն, որ մենք ստեղծում ենք մեր արտադրանքը, մեր արդյունքները, ուստի այդ արդյունքին միտվածությունը շատ կարևոր է, որտեղ այդ արդյունքի շնորհիվ կարող եմ ասել, որ մենք մարդկանց բերում ենք երջանկություն եւ լավ տրամադրություն։ Այո։ Ձեզ համար դա արդյունք, ո՞ մարդկանց համար դա երջանկություն։ Մեզ համար էլ է երջանկություն։ Եվ հաջորդը, որ կցանկանայի նշել, դա համագործակցությունն է։ Ես կարող եմ ասել, որ դա մեր բիզնեսի հիմքն է։ Համագործակցություն հաճախորդների հետ, համագործակցություն թիմերի միջև, համագործակցություն տարբեր գործառույթների միջև, երկրների միջև համագործակցություն, այսինքն տարբեր մակարդակներում համագործակցությունը մեր բիզնեսի նաև շարժիչ ուժերից մեկն է, ու մեզ մոտ այդ միջֆունկցիոնալ միջ երկրների միջև տարբեր պրոյեկտները, ծրագրերը շատ-շատ են։ Երևի թե այդ երեք որակները առաջնային, իհարկե մենք էլ ունենք մեր, այսպես ասած, ստանդարտները, դրանք 6-ն են, բայց ես չեմ խախտի կանոնները, ես կթվեմ 3։ Լավ, մենք իմացանք 6-ից 3-ը, փաստորեն, թող մնացածը պետքա փորփրեք իմանաք ժողովուրդ։ Հաստատ միտեղ գրած կլինի, ես տենց կասկածում եմ, էլի, որ կլինի միտեղ գրած։ Իսկ ընդհանուր, ասենք Coca-Cola-ի մասին, եթե փորձենք 3 բառով նկարագրենք, որը կլինեն այդ բառերը։ Դինամիզմի մասին, դինամիկա մասին խոսեցի։ Չափելիության մասին էլ խոսացինք։ Հա, խոսեցինք, ես կնշեի հետաքրքրությունը։ Մեր ընկերությունը շատ հետաքրքիր է աշխատել։ Ինքը բիզնես մոդելը շատ հետաքրքիր է։ Մենք տարբեր ուղություններ ունենք, ունենք եւ արտադրություն, ունենք եւ վաճառքներ, ունենք եւ ադմինիստրատիվ, հա, գործառույթներ շատ տարբեր, ու հետաքրքիրն այն է, որ կարիերայի սկզբից մինչև ավարտ մարդիկ մեզ մոտ սովորում են, հա, մարդիկ կան կազմակերպության հիմնադրումից մինչև հիմա աշխատում են, իրանք անթած սովորում են այդ դինամիզմի եւ այդ հետաքրքիր մոդելի շնորհիվ, հա, աշխատեցիր արտադրությունում, բավարարեցիր բոլոր քո հետաքրքրությունները, պոտենցիալը եւ այլն, կարող ես գնալ վաճառքի թիմ, աշխատեցիր վաճառքի թիմում, կարող ես գնալ մարքեթինգ, մարքեթինգում աշխատեցիր, կարող ես գնալ ֆինանսներ։ Դա մոտիվացիոն բավականին դա իրոք մոտիվացիոն գործոն է եւ հենց մեր աշխատակիցների շատերը կազմակերպությունում, ինչպես նշեցի, հա, հիմնադրման նորմայից միջով հիմա աշխատում են, որովհետեւ իրենք այդ փոփոխությունները, այդ իրենց հետաքրքրությունները բավարարել է կարիերայի աճը տարբեր բաժիններում, այսինքն կազմակերպություն պետք չի փոխել դրա համար, կարելի է ընդհանրապես կազմակերպության ներսում փոխել ուղղությունը։ Թորտես ուրիշ բան փորձել։ Ուրիշ բան փորձել ու մենք բաց ենք դրա առաջ արչև ու առաջինը մենք մեզ մոտ հենց ներքին մրցույթներն են շատ խրախուսվում, երբ ինչ որ հաստիկ լինում է, մենք ներքին ենք հայտարարում, բայց մենք նաև շատ կարևորում ենք տաղանների գրավումը, ներգրավումը։ Այո, տաղաններ ջան, լսեք, տաղաններ։ Այո, շատ դա կարևորում ենք եւ այսպես ասած, հա, թարմ մտքերի, գաղափարների հոսքը կազմակերպություն եւ անթաց զարգացումը, ուստի մեծ սիրով եւ հաճույքով միացանք այս ծրագրին, թափուր հաստիկներին էլ կարողան
գործոն եմ կայքում ծանոթանալ այն մարդիկ, որոնք հետաքրքրված են մեզ։ Ովքեր հետաքրքրված են բազմազան հետաքրքիր փորձով, ճկուն դինամիկ եւ արագ եւ արդյունքները չափող ընկերությունով եւ մասնավորապես ովքեր որ սիրում են արտադրություն եւ իսկ իրականում քանի որ ես էլ ոնց որ արտադրության փորձ ունեմ, ես գիտեմ ինչքան դա հետաքրքիր է եւ իրոք այն ոլորտն է, որտեղ շատ բաներ կարող եք սովորել եւ փորձել։ Աննա ջան, իսկ եթե մենք խոսանք թափուր հաստիկների ընդհանուր ոնց որ ոլորտներից, հա, չեմ ուզում որ դու թվարկես, դա բնականաբար գործոնը եմում կլինի, բայց մոտավորապես ինչ ուղությունների մասին է խոսքը։ Ուղությունները մեր ընդհանուր բիզնեսի 3 հիմնական ուղություններն են եւ 3 ուղություններում էլ ունենք այս պահին թափուր հաստիկներ, մեկը կոմերցիոն ուղությունն է, հա, մասնավորապես վաճառքի թիմում ունենք, ընդ որում ունենք մարզում եւ նաեւ Արցախում թափուր հաստիկ քներ ունենք նաև մեր մատակարարման շղթայում մյուս ուղությունում, հա, հաստիկներ արտադրության ոլորտում ունենք նաև եւ ադմինիստրատիվ ֆունկցիաներում եւ հաստիկներ շարունակաբար լինելու են, թարմացվելու են այս պահին տեղադրվածներից զատ առաջիկայում նույնպես սպասվում են։ Կուզեի նաև նշել, որ նաև մենք շատ խրախուսում ենք ու այս պահին էլ ունենք հենց փորձնակի ինտերնի, հա, հայտարարություն, որը որ շատ մեզ մոտ մենք նույնպես, հա, ինչպես իմ գոհեկաները նախորդին նշեցին իրենց ընկերության ծրագրերի մասին, մենք նույնպես ունենք այդ եւ մեզ մոտ նույնպես շատ խրախուսվում է ուսանողների ներգրավումը, նորավարտ մասնագետների կայացումը, ու մենք նույնպես ունենք շատ հաջող պատմություններ մարդիկ, որոնք սկսել են, հա, մեզ մոտ որպես այսպես փորձնակ ինտերն ու այս պահին շատ բարձր, այո, պաշտոններ են զբաղեցնում։ Շատ լավ, Աննա ջան, անցնեք անակնկալի, հա, մի հատ անակնկալ։ Զարման է, որ անակնկալ չունիներ։ Հարցը քաշիր։ Մի բան, որ ամենաշատն է ձեզ դուր գալիս ձեր ընկերությունում։ Կոկակոլան։ Չէ, միշտ կոկակոլան։ Մարդիկ, անկեղծ ասեմ, ինձ համար իմ մոտիվացիայի աղբյուրն են հանդիսանում, երբ մասնագիտական է, բայց մարդիկ են հանդիսանում, ու երբ որ աշխատում ես այնպիսի թիմում մարդկանց հետ, որոնք մի տեսակ համահունչ են քեզ, հետաքրքիր են, ավելի մոտիվացված ես, ու միշտ որ այդ հարցը տալիս են, որպես HR-ը նույնպես ինչն է քեզ մոտիվացում, ասում եմ մարդիկ, թիմը։ Մեր թիմն է ինձ շատ դուր գալիս եւ ինչպես նշեցիք, Coca-Cola-ն ու Coca-Cola-ի շատ հասանելիությունը, հա, ամեն պահի ես կարող եմ խմել, այո։ Այո։ Լավ բան է։ Ղավաննա ջան, շատ շնորհակալություն, ուզում եմ ասեմ, որ իմ հյուրներ Աննան Բարսեղյան, որ ներկայացնում էր Coca-Cola Armenia ընկերությունը եւ միջև հաջորդ հյուրին անցնելը, ուզում եմ մի փոքր անդրադարձ անել այն բոլոր մարդկանց համար, ովքեր մեզ նոր են միացել, որ սա գործոն ծրագրի երկրորդ եթերաշրջանի առաջին լայվ հաղորդումն է, որը որ մենք նախապատրաստել ենք հատուկ այն մարդկանց համար, ովքեր հետաքրքրված են տարբեր ոլորտներում իրենց փորձելով, ուզում են մի փոքր ոնց որ հասկանալ, թե ինչ է կատարվում աշխատաշուկայում, հասկանալ ինչ ընկերություններ, ինչ աշխատատեղեր ունեն եւ ինչ հմտություններ եւ գիտելիքներ է պետք զարգացնել, որպեսզի այդ ընկերություններում աշխատել։ Մենք ունենալու ենք master class-եր եւ webinar-ներ, հենց ելնելով այն ինֆորմացիայի վրա, որ մեզ կտան մեր գոհեկաները, եւ երբ որ դուք անցնեք այդ master class-երը, դուք հանձնելու եք կոնկրետ թեստ, թեստի արդյունքում հավաքելու եք կոնկրետ բալեր, եւ եթե ձեր բալերը լինեն բարձր, ապա դուք կստանաք գործոն ծրագրի սերտիֆիկացում, եւ այդ թուղթը ձեզ ճանապարհ կբացի եւ կտա ավելի մեծ մրցակցային հնարավորություն, որպեսզի մեր սիրելի մարդկային ռեսուրսների կառավարիչները ձեր տեխնատությունը դիտարկեն։ Դրա համար հետևեք գործոնեմ կայքին եւ մնացեք մեզ հետ, եւ ամենակարևորը անցեք գործի։
Մեր իմ հաջորդ հյուրը LMS ընկերության մարդկային ռեսուրսների կառավարման ղեկավար Էմմա Մարգարյանն է։ Բարև Էմմա ջան։ Ողջույն Արփի։ Ոնց ես Էմմա ջան։ Հիանալի, քանի որ գտնվում եմ այստեղ։ Շնորհակալություն նախ հրավերի համար։ Խնդրեմ հրավերի համար հաճույքով ոնց որ հյուրն գալում եմ, իրականում ոնց որ շատ պայծառոր է այսօր ինձ համար, որովհետև այո, դրսում գարնանային պայծառոր է։ Այսօր հա վերջապես գարուն եկավ, ժողովուրդ։ Գարունը միշտ ոնց որ տրամադրությունա, չէ՞, բացում անկախ ամեն ինչից։ Էմմա ջան, քանի որ արդեն վաղուց նստած լսում ես ինչ հարցեր են տալի, արդեն ոնց որ անակնկալ չի, ամենադժվարը Մանեի գործն էր իրականում, բայց ոնց որ իմ ստանդարտ հարցը երեք բառ, որը քեզ որպես մասնագետի բնութագրում եմ, որոնք են այդ բառերը։ Սիրո։ Ինձ համար HR-ը նախ դա ամենամարդակենտրոն մասնագիտությունն է, դրա համար ես որպես HR մասնագետ, ինձ համար HR-ում կենտրոնում մարդն է, հա։ Մարդը ավելին է, քան պաշտոնը, սա իմ սկզբունքը HR-ում առաջինը։ Երկրորդը, ես միշտ սիրում եմ որպես երիտասարդ մասնագետ զարգանամ, առաջ գնամ, հասկանամ ինչ փոփոխություններ է արվում տվյալ ոլորտում եւ այլն, հա։ Այսպես ասած, ձեռքս միշտ պահեմ հասարակության զարգերակին։ Այո։ Մյուսը, քանի որ HR-ը դա աջակցող, հոգատար ֆունկցիան է թիմի համար, աշխատակցի համար, ես փորձում եմ ամեն հարցում լինել մեր աշխատակցի կողքին, հոգտանել նրա մասին, հասկանալ ինչ խնդիրներ նա ունի, բացահայտել եւ փորձել օգնել լուծել, հա, խնդիրները լուծելով առաջ գնալ։ Այսքան է հավանաբար։ Լավ, կարծես թե ինձ գործիքը վերցնես, մի քիչ հաճարությամբ լցնեմ, հա։ Էմմա ջան, իսկ ընկերության մասին ինչ կասես, կնկարագրես։ Քանի որ ընկերությունը նոր է մեր հայկական շուկայում, մենք միջազգային կազմակերպություն ենք, Հայաստանում գործում ենք արդեն ավելի քան 1 տարի 4 ամիս, մենք կատարում ենք միշտ նոր կազմակերպության օղակ ենք ֆինանսական կազմակերպության եւ հաճախորդի միջև, կատարում ենք ժամկետան սպարտականությունների կառավարում։ Իհարկե մենք գործում ենք բիզնեսի ամենաբարդ ոլորտում, քանի որ ժամկետած ակտիվների հետ գործունեն, այլ միանշանակ բարդ գործ է։ Եվ այդ առումով մեր հիմնական, այսպես ասած, գրավականը այն է, որ մենք ունենք երիտասարդներից բաղկացած լավ իմաստով ենթուզիաստներ, ովքեր կարողանում են համառորեն նպատակասլաց այնպես անել, որպեսզի մենք կարողանանք անգամ բիզնեսի այս բարդ ոլորտում գործելով հաջողությունների հասնել, հա։ 1 տարի եւ ավելա ինչ գործում ենք, բայց մենք արդեն ունենք գրանցած բավականին շատ հաջողություններ։ Լավ, իսկ ոնց որ ընդհանուր ոգեշնչում են այդ հաջողությունները, դեպի նոր բարձունքներ տանում են։ Այո, մեր դեպքում այդ ոգեշնչումը տանումը կլինի այն, որ մենք ընդլայնենք մեր գործընկերների ցանցը, հա։ Հասկացա։ Փորձենք կապ հաստատել նաև հայաստանյան շուկայում գործող բանկերի եւ մյուս վարկային կազմակերպությունների հետ։ Հասկացա։ Էմմա ջան, իսկ եթե մենք խոսանք 3 հմտության մասին, որ պետք է ձեզ մոտ, մարդիկ ձեր բերեմ, որ գան մտնեն, դուք էլ իրանց գործի ընդունեք։ Այո, այո։ Մեր գործում շատ կարևոր է հենց այսպես ասած soft հմտությունները։ Առաջինը, որը ես կցանկանայի նշել, դա հաղորդակցումը եւ բանակցելու արվեստն է, քանի որ ցանկացած պարտքերի հավաքագրում դա բանակցություն է նախ եւ առաջ, հա։ Այնուհետեւ ստրեսային իրավիճակներում ճիշտ կարողանալ կառավարել եւ լինել ճկուն, քանի որ պարտքերի հավաքագրումը մի փոքր ավելի շատ է մարդուն դնում այսպես ասած ստրեսային իրավիճակի մեջ, հա։ Դու պետք է ճկուն լինես, հասկանաս հաճախորդին տվյալ դեպքում ինչ ձեւով պետք է կարողանաս պատասխանել եւ այլն, հա։ Եվ թիմային աշխատանքը, որովհետեւ մենք նախ եւ առաջ թիմ ենք եւ մեր թիմի յուրաքանչյուր անդամ գիտակցում է, որ մենք բոլորս այստեղ հավաքվել ենք մեկ նպատակի համար, հա, որպեսզի մեր կազմակերպությունը հաջողություն ունենա մեր հայաստանյան շուկայում։ Իսկ ինչ հաստիկներ եք տալիս գործոն ծրագրին։ Շատ լավ։ Մեր ոլորտը մի փոքր այսպես ասած սահմանափակ է, տարբերությունը ինձ առաջ իմ գործընկերները ներկայացրեցին, ցանկացած հաստիկ այսպես ասած բախվում է պարտքերի հավաքագրման ոլորտի հետ։ Թվեր, հա, երևի, հա։ Մենք այս պահին փնտրում ենք պարտքերի հավաքագրման մասնագետներ, ովքեր ունենք երկու ուղղվածություն, հա, soft հավաքագրում, այսպես հայերեն ասած փափուկ հետ բերում, եւ hard հավաքագրում, հայերեն ասած փոշտ հետ բերում, այսպես ասած փափուկ հետ բերում, եւ զանգերի միջոցով ենք անում, եւ արդեն ունենք գործընթաց, որ տնայցելի միջոցով մեր աշխատակիցները կատարում են նաև հավաքագրում նման ձևով։ Ամեն դեպքում գործոնկետ.am կայքի միջոցով տեղադրվելու ամեն հայտարարությունները եւ մեր ունկնդիրներին խորհուրդ կտամ իհարկե հետեւել եւ դիմել ակտիվ։ Էմմա ջան, իսկ որ master class-երն են, որ եթե ձեզ մոտ ուզում են աշխատեն, ինչի վրա ուշադրություն դարձնեն, որ master class-երը լսեն մեր սիրելի հետևորդները։
Ահա։ Ելնելով մեր արդեն իմ կողմից նշած հատ soft հմտություններից, հետևաբար մեր գործում շատ կարևոր է ունենալ հաղորդակցման եւ բանակցային գործընթացերի գերազանց հմտություն։ Ես գիտեմ, որ դուք ունեք դուք ձեր ունենալու ենք, ընդ որում ասեմ, որ ամբողջովին անվճար են, հա, այդ վեբինարները, ժողովուրդ։ Հանկարծ չմտածեք, որ փող ենք վերցնում, չենք վերցնում, հա։ Հետևաբար մեր հետևորդներին խորհուրդ կտամ մասնակցեն բանակցային եւ հաղորդակցման հմտությունների զարգացմանը, որից հետո այնուհետև ազատ են դիմելու մեր արկա թափուրհաստիկներին, հա։ Հասկացա։ Լավ, անցնենք բլից հարցի։ Անցնենք, սիրով։ Դե քաշի։ Ձեր սիրելի HR ֆունկցիան։ Օ՜, շատ մասնագիտական հարց է, ես շատ եմ սիրում։ Այսպես կարող եմ ասել, իմ սիրելի HR ֆունկցիան դա անձնակազմի հավաքագրումն է։ Քանի որ ես բնույթով շփվող անձնավորություն եմ, ինձ համար հաղորդակցությունը դա HR-ի ամենակարևոր հատկանիշներից է։ Դու պետք է կարողանաս, ամենից սկսում է հավաքագրումից ինձ համար։ Եթե դու կարողացար ճիշտ հավաքագրում կատարել, դու կունենաս հաջողություններ նաև մյուս փուլերում, այսպես ասած։ Փաստորեն հավաքագրում։ Այո, հավաքագրում։ Եթե Էմա, ապա հավաքագրում։ Այո, քանի որ ամենաշատ հաղորդակցությունը կոմունիկացիան հավաքագրման փուլում է։ Զուտ դրա հետ կապված իմ բնույթին ավելի հոգեհարազատ է։ Շատ լավ։ Շատ շնորհակալ եմ Էմա ջան։ Ես մաղթում եմ ես բոլորին հաջողություն, որ ճիշտ տեխնացուներ դիմեն ճիշտ աշխատատեղերին եւ դուք էլ գտնեք ձեր այդ soft heart փափուկ եւ կոշտ։ Շնորհակալություն Արփի ջան, մենք էլ հուսով ենք, որ մեր համագործակցությունը փոխարցունավետ կլինի։ Միանշանակ, ամեն ինչ կանենք դրա համար։ Շնորհակալություն։ Մնացեք մեզ հետ, շարժվենք առաջ, ժողովուրդ։ Ուրեմն մեկ անգամ եւս ասեմ, որ լինելու են վեբինարներ եւ մաստերկլասեր, որոնք որ ամեն վեբինար լինելու է նվիրված մեկ թեմայի եւ այդ թեմայի շրջանակներում լավագույն դասախոսները եւ տրեյներները այդ թեման շոշափելու են մեկ ամբողջ օրվա ընթացքում։ Այսինքն դուք չեք լսելու մի հոգու, դուք լսելու եք 3 միջև 3 հոգի տարբեր երկրներից եւ տարբեր փորձառություն, հարուստ փորձառություն ունեցող տրեյներների, որի արդյունքում հասնելու եք տեստ, տեստի արդյունքում հավաքելու եք բալեր, բալերի արդյունքում կամ ստանալու եք սերտիֆիկատ, ոնց որ որակավորման սերտիֆիկատ գործոն ծրագրի կոմից կամ պարզապես մասնակցության սերտիֆիկատ, եւ միանշանակ այս ամենը արվելու է անվճար եւ դուր է բացելու դեպի տարբեր գործատուներ, որպեսի իրենք դիտարկեն ձեր տեխնացությունը։ Եվ անցնենք առաջ, իմ հաջորդ հյուրը, իմ սիրելի Human Capital ընկերության հիմնադիր եւ տնորեն Գայանեն է, Եդիգարյան, բարև Գայանե ջան։ Բարև ձեզ Արփի ջան, շնորհակալ եմ հրավերքի եւ նաեւ համագործակցության համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ Գայանե ջան եւ սիրով սպասում եմ մեր հետագա ամբողջ ոնց որ միացյալ գործնեությանը, որովհետեւ շատ բաներ ենք միասին արել եւ եւս այս ծրագիրը։ Եվ դեռ կշարունակենք։ Եվ դեռ կշարունակենք անել։ Գայանե ջան, բնութագրենք մի հատ Գայանեին, հա, 3 բառով որպես մասնագետ։ Գայանեին 3 բառով բաստացի դժվար է բնութագրել, բայց կփորձեմ։ 2008 թվականից HR ոլորտում եմ, ու եթե խոսենք HR գծերի մասին, բնավորության գծերի մասին, պետք է ասեմ, որ առաջինը կարևորում եմ, արդեն ոնց որ վերցրել եմ այդ HR-ի մեջ։ Դրա համար ոնց որ եւ իմ բնավորության գծերը եւ մասնակցի գծերը համընկնում են իրար։ Առաջինը պետք է ասեմ, որ բարեհամբույր լինել դեմ կարևորում, որովհետեւ HR-ը պետք է ինքը լինի բարեհամբույր, հանգստացնի բոլորին։ Երկրորդը անպայման պարտաճանաչ պատասխանատու պետք է լինի, որովհետև դրանից շատ-շատ բան է կախված, ժամանակին բոլորին իրենց ցանկացածը պետք է տալ։ Եվ երրորդը նորարար գաղափարներով լի եմ, որովհետև շատ եմ սիրում նոր բաներ, շատ եմ սիրում զարմացնել իմ գործընկերներին, շատ եմ սիրում եւ բացեմ ցանկացած նոր առաջարկի համար եւ իմ մտեցումներն էլ տալիս եմ, նոր գաղափարներով կարողանում ենք հասնել մեծ պրոյեկտների։ Ցանկանում եմ մեծ պրոյեկտներ ունենալ այս կյանքում եւ հարցնեմ ընկերության մասին։ Ընկերության մասին։ Մենք հիմնադրվել ենք 2020 թվականի ապրիլ ամսից եւ այս 1 տարվա ընթացքում շուտով 1 տարին է լինելու։
արդեն սկսել ենք արդեն հաստրել ենք եւ դեռ շարունակում ենք համագործակցել մոտ 20 ընկերությունների հետ։ Եվ դրանց թիվը օրեցօր աճում է։ Մեր ընկերություն նկարագիրը ինքը անհատական մոտեցումն է յուրաքանչյուր ընկերության հանդեպ։ Այդ է շատ կարևոր մեզ համար։ Եվ մեր որտեգրած քաղաքականության համահունչ փորձում ենք աշխատել թափանցիկ եւ արհեստավար։ Ունենք արհեստավար HR մասնագետների թիմ, որոնցով ես հպարտանում եմ։ Եվ իրենք մեծ սիրով աշխատում են եւ մենք էլ փորձում ենք մեր ընկերության թե հեղինակությունը բարձրացնել, թե նոր պրոյեկտներ անել, բոլորին զարմացնել։ Դե զարմացրեք, ուրեմն սպասում ենք։ Իսկ ինչ գիտելիքներ են պետք։ Քանի որ մենք հենց HR ոլորտի ընկերություն ենք, մենք շատ կարևորում ենք մարդկային ռեսուրսներում գիտելիքները։ Անհրաժեշտ է հենց մարդկային ռեսուրսներում գիտելիքներ։ Անհրաժեշտ է տեխնիկական հավաքագրման մասով գիտելիքներ եւ փորձ։ Եվ անհրաժեշտ է հայերեն լեզվի սահուն խոսք, որովհետեւ շատ շատերը հայերեն գրեթե լավ չեն խոսում։ Կա տենց բան։ Գանե ջան, իսկ եթե մենք խոսենք այն բոլոր հաստիկների եւ քանի որ ոնց որ դուք տարբեր ընկերություններ եք ներկայացնում, հա, նաեւ բաց նրանից որ ներկայացնեք կոնկրետ ձեր կազմակերպությունը, այդ ուղղություններից կարող ենք խոսել որտեղ, որ ոլորտներում, հա, ինչ աշխատատեղեր կան։ Իհարկե։ Ես մի քիչ առաջ նշեցի, որ շատ ընկերությունների հետ ենք համագործակցում, չեմ նշի ՏՏ ոլորտի հաստիկները, որտեղ դրանք անվերջ են ուշադրում։ Այո։ Ես կնշեմ ընդհանրապես Ես ուղղակի հիմա կխոսեմ մեր ներքին շուկայում այս պահին պահանջարկ ունեցող մեր հետազոտությունների հիման վրա, որ արել ենք, պահանջարկ ունեցող հիմնական թափուր հաստիկների մասին։ Դրանք են վաճառքի մասնագետները, վաճառքի մենեջերները, կզարմանաք, բայց ադմինիստրատիվ օգնականները, ադմինիստրատիվ զանգերի կենտրոնի մասնագետները, նաև հաշվապահները։ Մենք հիմնականում այս 5 հաստիկն ենք փորձում գործոնի հետ համագործակցել, բացի դա մենք շատ կարիք ունենք այս պահին կամավորների, մենք պատրաստ ենք նոր սկսնակ ուսանող լինի կամ նոր ավարտ լինի, որ հմտություն փորձ ունի իրենց հետ աշխատել, զարգացնել, HR հմտություններ զարգացնել ու հետո արդեն աշխատել իրենց հետ։ Հասկացա։ Կամավորների մասով մենք գործոնի սայթում բան կանենք, կթարմացնենք կտանքը, անպայման հայտարարությունը, որ այնտեղ թարմացվի, եւ ընթացքում էլ անընդհատ ընթացքում կթարմացնենք մեր թափուր հաստիկները, որտեղ իրենք անվերջ են ուղակի։ Գանե ջան, իսկ եթե մաստերկլասերին, հա, անդրադառնանք, որ մաստերկլասերն են, որ առանձնապես հետաքրքիր է կոնկրետ ձեր աշխատատեղերի համար։ Կոնկրետ այն աշխատատեղերը, որ ես հիմա նոր նշեցի, դրանց համար անհրաժեշտ են ժամանակի կառավարման հմտություններ, հաղորդակցման հմտություններ, հաճախորդների սպասարկման հմտություններ։ Շատ-շատ փաստորեն։ Որոն մաստերկլասերը պետք է անցնենք ժողովուրդ փաստորեն։ Լավ, 3 Քանե ջան, անցնենք սյուրպրիզ հարցին, բլից հարցին, եթե կարելի է։ Ոյ, ձեր ընկերությունում սուրճ, թեթեյ, գուցե գինի։ Հա, հաստատ նույն հարցը ընկավ, հա, լավ։ Չէ, ես կոլա։ Կոլա։ Ես այսօր կոլա չեմ խմել, դրա համար մտածում եմ մի քիչ լարված, որտեվ կոլա չեմ խմել։ Պետք է մեկ Աննայի մոտ հյուր գնալ, որտեղ իրա մոտ անվճար է, դա ես ինչքան հասկացա։ Չէ, եթե կոլա անում անան, հա։ Եթե սուրճ, թեյ, բոլորն էլ նայած տրամադրության, ըստ հավեսի խմում են սուրճ կամ թեյ, ես ինքս խմում եմ կոլա։ Հասկացա։ Շատ լավ էդ էլ իմացան։ Փաստորեն որ գնաք ինտերվյուի, հետներդ կոլա տարեք ժողովուրդ։ Շատ շնորհակալություն Գանե ջան, մաղթում եմ, որ մենք համալրենք այն հաստիկները, որոնք որ կան, եւ հորդորում եմ բոլորին սովորել զարգանալ եւ ստանալ սերտիֆիկացիա, որպեսի գանենք անչի ինտերվյուի։ Շատ շնորհակալություն ու ոնց որ չգնաք, մնացեք, հետո զրուցենք։ Իսկ մենք շարժվում ենք առաջ, կարծես թե մեր հյուրերը հերթով ինձ մոտենում են եւ բոլորի հետ կարծես թե համարը հասցրել ենք զրուցել, շատ քչերն են մնացել, ով մնացել է հիմա այս զերով անում։ Ուզում եմ մի փոքր ոնց որ հիշեցնել այն բանի մասին, որ ամեն ինչ մեր ձեռքում է,
Եվ իհարկե ոչ ոք չի կարող գարանտիա տալ, հա, եւ երաշխավորել, որ եթե դու գնացիք եւ անցաք master class եւ ստացաք սերտիֆիկատ, ապա ձեզ անպայմանորեն վերցնելու են գործի, բայց դա էականորեն բարձրացնում է ձեր շանսերը։ Եվ միշտ սա մտապահեք եւ հիշեք, որ ամեն ինչ ձեր ձեռքում է, եւ եթե դուք եւս մի կարեւոր որակ ավելացրեք ձեր CV-ում եւ ձեր գիտելիքների եւ հմտությունների մեջ, ապա միանշանակ ավելի մրցունակ կլինեք աշխատաշուկայում եւ ավելի մեծ հնարավորություններ կունենաք։ Իմ հաջորդ հյուրը եւս շատ սիրելի ID բանկի մրտնորեն Մարիանա Նայդելյան, բարև Մարիանա ջան։ Բարև Արփի ջան։ Բարև Մարիանա ջան։ 10 տարի արդեն ավել միասին։ Այո։ Wow. Այո, այսպես էլ կծերանա։ 100%։ Պրոստը չենք ծերանա։ Չենք ծերան, տենց կմնանք։ Հիմա կա չիր կդառնա, ու սենց կմնանք ստուդիայում։ Չէ, մենք թարմ կմնանք, մինչև վերջ։ Թարմ կմնանք։ Իսկ ինչպիսին է թարմ Մարիանա Էդիլյանը որպես մասնագետ։ Հա, Մարիանա շատ դրական է, շատ նշանակ, վկայում։ Այդ բոլորը գիտեն։ Հա։ Ահավոր ոգեշնչող եւ շատ արագ հարց լուծող։ Իրականում ահավոր թիմային խաղացող եմ, առանց իմ թիմի իրոք ինձ չեմ պատկերացնում։ Արդեն 4-րդ թիմն է իմ HR-ական, ID բանկը, ու իմ թիմակիցները գիտեն, որ պիտի լինեն նախաձեռնող, պիտի գան մի 100 հնարավոր տարբերակային լուծումներով, պիտի մտածեն ոչ թե out of the box, արկվես դուրս, այլ պիտի մտածեն այնպես, որ այդ արկը չկա ընդհանրապես։ Ընդհանրապես գոյություն չունի այդ արկը։ Ընդհանրապես ինքը գոյություն չունի։ Իրոք շատ սիրում եմ իմ աշխատանքը, որ հարցում են ինչու, ասում եմ սիրում եմ, որովհետև այն հայտնի ֆիլմի բառերով, երբ որ ես գալիս եմ աշխատանքի, այստեղ պատտվում է մի բան, որ միչև ինձ չէր պատտվել։ Այդ տենց հավես դեմք եմ ես։ Շատ հավես դեմք։ 100%։ Միանշանակ։ Այս տենց հավեսներով հավաքվել ենք ու իրար հարցեր ենք տալի։ Մարիանա ջան, իսկ ID բանկի մասին, հա, էլի շատ հավես հյուսիսային պողոտայի ձեր գրասենյակը չեմ եղել։ Հյուսիսայինը այս լավ չի ոչ։ Չեմ եղել, չեք հրավիրել։ Հա, միած հրավիրի բոլորը լսեն, որ հրավիրում ես։ Հատուկ հրավիրում եմ արդի մեր հյուսիսային պողոտայի մասնակցող, որը ահավոր վառ, հավեսով, գունեղ մասնաճյուղ է, ու ոչ միայն հյուսիսայինը։ Առաջի ածականը, որ գալիս է մտքիս, ջերմ, ու պատահական չի, որովհետև մեր ապրանքային նշանի գույներից մեկը հենց նարնջագույնն է, որը ես շատ հավեսով կրում եմ, ու ոչ միայն այսօր եմ կրում։ Պատել ներկել ենք հատուկ քո գալու պատվացությամբ։ Այս շնորհակալություն։ Ահավոր զարգացող ենք ու ահավոր էսպես առաջ գնացող ու նոր արար։ Իրանք չենք վախենում մարտահրավերներից։ Շուկայում նույնիսկ մենք ենք ստեղծում այդ մարտահրավերը, ինչից ահավոր հպարտանում ենք մենք մեզանով։ Թվային հետաքրքիր լուծումներ ունենք։ Մեր այդ հավես, սենց հավելվածները, վճարումները, այդ մեր ոչ քեշին, այդ մեր ամեն ինչը էսպես ինքը ստեղծում է այդ ջերմ ժպիտով մթնոլորտը, որը որ ընկերությունում կա։ Բարեգործական մի վագոն բան ենք անում, ու ասեմ, իրոք անում ենք սիրով ու սրտանց, ասենք այդ մի դրամի ուժը, մեր զինծառայողների հիմնադրամի ներդրումները, ինքը իրանով ահավոր ջերմ ընկերություն է, նորից կկրկնեմ, զարգացող ու նոր արար ու հավեսով։ Ասեմ, մեր նոր էջինն էլ եք միացել, եթե փոսանք սոցիալական։ Միացել նորեջին մի անգամից, այն որ հենց ասեցիք նոր էջ, այն հլը չէր ասեմ, մենք միացել էինք։ Հա, հա, նկատել եմ։ Այո։ Լավ, իսկ ձեր աշխատակիցը ով է։ Այն որ ասես մի հատ սպղուն աչկերով երևույթ կա, է, որ աչկերը սենց վառվում է, այս հա ինքը այդ ձևի է մեր աշխատակիցը։ Հա։ Մի հատ ահավոր կարևոր բան կա, որ միշտ հարցնում եմ, ինչ որն է ամենակարևոր օրգանը այս աշխարհում, երկար թվարկումներից հետո քթիցակի վրա սոթիկի կանգնում են, այո, քթիցակը։ Եվ մեր աշխատակիցը պիտի ունենա այդ բիզնես քթիցակը, այդ զգացողությունը, եւ ունի։ Մեր աշխատակիցը շատ սիրում է մեր հաճախորդին, այդ ապրանքների զարգացումը, նոր ապրանքները, նոր լուծումները, այդ ամեն ինչը հաճախորդամետության արդյունքն է եւ հիմքն է։ Մեր աշխատակիցը ազնիվ է, բայց ոչ միայն իր թիմակիցների հետ, այլ ինքն իր հետ էլ։ Այդ պահը այնքան հավես նա կա, որ դաժե մի պահ, որ այսպես նույնիսկ խոսում ենք, մեղավորներ աշխատում ենք չփնտրենք, դե մարդկային է իհարկե բանկը լինի, բայց աշխատում ենք մեղավորներ չփնտրենք, փնտրենք լուծումներ։ Ու ամենակարևորը մեր աշխատակիցը երբեք չի դադարում զարմանալ։ Այդ հավես հմտությունը, որ այսպես հա, վայ, այսպես էլ է կարելի, հա, որ հա, ուրեմն այս ձևի էլ է կարելի, այդ զարմանքի, դրական զարմանքի պահում ենք բոլորս։ Լավ, դրական զարմանքով։ Այո։
Ուզում եմ հարցնեմ, ի՞նչ հաստիկներ ունեք։ Վայ, մի ցուցակ, մի հսկայական ցուցակ։ Նախ ասեմ, ունենք frontline-ում այդ հիմնական առաջնագիծ մեր սիրելի հաճախորդներին սպասարկող, եւ մասնաճյուղերում, եւ զանգերի կենտրոնում։ Չենք զլանում սպասարկելուց, սիրում ենք մեր գործը, ապրեն մեր հաճախորդները, ձեռի հետ անպայման ուզում պարտադիր նշեմ, որ իմանան մենք ինչքան կարևոր են մեր հաճախորդները մեր համար։ Ունենք շատ հափուր հաստիկներ եւ IT ոլորտում, պրոդուկտների զարգացման, այդ հենց պրոդուկտները, որի համար սենց մենք ամեն ինչ անում ենք, որ մեր հաճախորդներին լավ լինի, այդտեղ մեզ մարդիկ միշտ պետք են։ Project management-ի ոլորտում, IT ոլորտում։ Ու ամենակարևորը, ուզում եմ նշեմ, ինչքան ենք սիրում մեր ուսանողներին։ Այ ուսանողների դեպքում այն կինոյի պես ինձ ուր կանչում են, որ ասում եմ, ես պատրաստ եմ, ես, հա, այո, կգամ, կխոսեմ, կպատմեմ, որտեւ մեր համար մեր ուսանողը ահավոր կարևոր է։ Մենք հիմա ունենք նոր ծրագիր, I Dream, ես երազում եմ, հա, ծրագիր ուսանողների համար։ Առաջին անգամ շուկայում արել ենք թվային CV գաղափարը, CV-ն պետք է ուղարկեն թվային ձևով, վիդեո CV ուղարկեն, ու կոչեմանում ուսանողներին անպայման միանալ, մենք հետո դրա մասին գործոնի կայքում այդ ամեն ինչը կպատմենք, անպայման հրախուսում եմ, այո։ Եվ մեր աշխատակիցներից շատ-շատերն են այդ մեր ուսանողական ծրագրերի շրջանավարտները ու կոչ են կանում շարունակել։ Այսինքն մենք տեղեկացում ենք, որ պարտադիր շարունակելու ենք։ Մարիանա ջան, իսկ այս վեբինարների ոնց որ ցուցակը, որ նայում էիր, որ վեբինարներն են, որ քեզ առանձնահատուկ հետաքրքիրա, որ երիտասարդները անցնեն, հա։ Ես կոչ եմ անում ընդհանրապես բոլորը անցնեն, որտեղ իրոք ձեր ընտրված վեբինարները հենց տեղին են, ճիշտ ընտրված են, որևէ մի բան չկա ու ինքս էլ եմ պատրաստում մասնակցեմ այդ շաբաթերին, հա, դե որ անվճարել է բաց, իհարկե շատ կարևոր է, բայց կոչ եմ անում իհարկե մասնակցեն ու բոլոր մեր դիմորդներին ասում եմ, որ այդ սերտիֆիկատներին մենք դարձնելու ենք ուշադրություն, իրենք կարևոր է լինելու մեր համար։ Իրականում ոնց որ ուզում եմ ասել, որ վեբինարները ունեն կոնկրետ օրերին են լինելու եւ ոնց որ մեր գործոն ոնց որ edge-ով դա կարելի է հետեվել եւ տեսնել, որ օրը ինչ վեբինար է լինելու եւ ամեն առաջին վեբինարը լինելու է ապրիլի 17-ին եւ նվիրված է լինելու project management-ին։ Շատ հետաքրքիր բաներ ունենք, trainer-ներ ունենք եւ հենց անմիջապես live-ից հետո կարանք գրանցվենք։ Վազենք live-ը վերջացնենք, վազենք գրանցվենք։ Այո։ Blitz հարց։ Մեծ հաճույքով։ Սենց խառնես, բանանես, հա, ես քո խասյաթը գիտեմ։ Վայ, վայ, վայ։ Ձեր սիրելի HR ֆունկցիան կրկնվեց իրականում հարցը։ Հա, ուզես փոխի։ Փոխեմ։ Այդ փոխը մարդիկ ուրիշ բան լսեն այդ քիչ։ Հետ ենք ցե։ Հա, ինչ կսեմ։ Էլի կրկնվի, էլի փոխի։ Հա, երեք բան, որ նկարագրում է ձեր թիմը։ Թիմը HR թիմը, թե որ թիմը։ Թիմը HR թիմը եւ թիմը IT բանկ իրականում մենք փորձում ենք այդ աջակցող պահը պահել ու մենք դիետ համա սիներգիան անպայման կա։ Ջերմ, աջակցող, արևոտ, օբյեկտիվ, անաչառ, այդ շատ կարևոր է, թվային, օպրես։ Այդ պահը, որ մեր աշխատակիցները գիտեն, որ մեր թիմ գալով իրենք կստանան օբյեկտիվ եւ անաչառ պատասխան եւ վերաբերմունք, այդ հաստատ, ու այ մեր թիմն էլ այդ ջերմ դրական ու թվայինը անպայման կթվարկեմ։ Իսկ կներեք, HR ֆունկցիա սիրելի, իրականում չկա այդպես ֆունկցիա, իմ համար ամենակարևոր HR ֆունկցիան է երջանկացնել մեր աշխատակիցներին։ Դա ինքնանպատակ է։ Եվ դա ինքնանպատակ է։ Հիմա մի հատ կամերային նայի ու ասա, երբ եմ ես գալիս հյուսիսային։ Երբ սիրտը տուզ։ Շատ շնորհակալություն Մարիանա ջան, մենք փաստորեն անցանք առաջ եւ սիրով ուզում ենք անցնել մեր մյուս հյուրին։ Ինչպես արդեն ասեցի, մյուս մեր վեբինարը լինելու է ապրիլի առաջին վեբինարը լինելու է ապրիլի 17-ին եւ նվիրված է լինելու project management-ին եւ անմիջապես live-ից հետո արդեն կարող եք անցնել հղումով, գրանցվել եւ մասնակցել։
մեկ ու կես ժամանոց master class-եր են լինելու եւ ամեն master class-ի բոլոր master class-երի ոնց որ ավարտին լինելու է թեստավորում եւ թեստավորման արդյունքները կամփոփվեն եւ դուք կիմանաք այդ արդյունքները եւ կիմանաք դուք ստանում եք սերտիֆիկատ excellence-ի թե պարզապես մասնակցության սերտիֆիկատ եւ չմոռանաք կցեք այդ սերտիֆիկատը երբ որ CV-ին ուղարկեք համապատասխան աշխատատեղին։ Իմ հաջորդ հյուրը Data Foundry Labs ընկերության մարդկային ռեսուրսների կառավարման բաժնի ղեկավար, գործառույթների ավագ մասնագետ, իմ սիրելի Անահիտ Գևորքյանն է, բարև Անահիտ ջան։ Երեք արփի ջան։ Այսօր վարդագույն ես, շատ հաճելի գույն ա։ Եթե չեմ, եթե դալտոնիկ չեմ իհարկե։ Չէ, ճիշտ է, կարնանային։ Այո։ Կարնանային, արևային։ Այո, արևային գույն ա։ Ինչպես ես, լավ ես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, դուք ինչպես եք։ Չէ, հաճիկով էի վայելում անկեղծ ասած, ես մտածում էի, ընդհանրապես քանի որ դաշնակահար եմ, միշտ կոնցերտի վերջում նվագելը մի քիչ դժվար է լինում, բայց այստեղ էլ HR-ների մասնագիտացված HR-ների հետ ահա ելույթ ունենալը, ներկայացնելը եւ նրանց լսելը եւ նրանց հետո բան ավելացնելը իհարկե պարտավորեցնող է եւ բնականաբար հաճելի։ Ինձ էլ է շատ հաճելի, Անահիտ ջան, երեք բառ որ քեզ նկարագրում ա որպես մասնագետի։ Թվարկել նորից նոր բան մի քիչ դժվար կլինի, բայց փորձեմ ամփոփել։ Զ զարգերակ, Զ զանազանություն եւ Զ network։ Այդպես։ Փորձեմ մի քիչ հումորային ավելացնել։ Այդպես։ Զարգերակ ինչու, որովհետեւ հիմիկվա թվային աշխարհում աշխատելով, քանի որ Data Foundry կազմակերպությունը մեխանիկական ուսուցման եւ artificial արհեստական բանականության կազմակերպությունը, ինչը նշանակում է, որ շարունակաբար գրեթե ամեն օր, եթե չչափազանցնեմ, լինել ակտիվ, լինել զարգերակի վրա, տեղեկացված լինել տեխնոլոգիաների առումով, HR-ի առումով, մասնագիտական ամեն ոլորտներով։ Զ զանազանություն ինչու, որովհետև սովորաբար նմանատիպ ոլորտներում խնդիրները շատ են լինում ու սայթակելը եւ խնդիրն ու անձնավորությունը միքս անելը երբեմն կարող է դժվար լինել, այսինքն հեշտ չլինի, այսինքն հեշտ է լինում այդ ոլորտը։ Այսինքն կարողանամ, այո, մարտահրավեր է, որ դու կարողանաս ոչ թե անձնավորես խնդիրը, այլ խնդիրը գտնես ու խնդիրը լուծես անձի հետ շարունակելով իր լավ հարաբերությունը։ Z network, բայց կարող եմ network-ը կրկնել, network, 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 ինչու, որովհետև հիմա հարկավոր է նախկին ծանոթությունները, նախկին network-ը պահելով հանդերձ, ունենալ նորը, եւ բնականաբար network-ի արդյունքում ես հիմա վստահ եմ, որ այստեղ ես մեր 10 HR-ներով հանդերձ, ոմանց ճանաչում ենք, ոմանց ոչ, բայց սա մի հատ մեծ հնարավորություն է մեզ համար network անելու ու մեկս մյուսին ճանաչելու, ինչու՞ չէ նաև ապագայում ավելի սերտ համագործակցություն ունենալու ոչ միայն գործոնի, այլ նաև նոր շրջանակների, այսինքն սա կրեատիվ մի հատ ինչ-որ շրջապատ է մեզ համար ստեղծում։ Ուղղակի օզուն չի երիկում է network-ի արդենից։ Այո, բայց համենայն դեպս շարունակական, եթե հիմնել ենք պահում, հետո դերը, քանի որ Հայաստանը փոքր է, հա, եղած չեղած 3 միլիոն մարդ ենք, էլի ոնց կարանկիրար չհիշենք։ Covid-ն էլ մեզ օգնեց, որ այս ընթացքում ճամփորդությունները համատարած սահմանափակ լինեն եւ լավ վայելենք ու ճանաչենք ներսի ռեսուրսները։ Միանշանակ։ Անահիտ ջանից 3 բառ ընկերության մասին, 3 նկարագիր ընկերության մասին ձեր հնարավորություն, I can, այսինքն կարող եմ այդ տարբերակը, եւ նաեւ գործընկերներիցս մեկը նշեց գլոբալ, քանի որ կազմակերպությունը միջազգային է, բնականաբար մենք լինելով եւ local տեղային եւ նաեւ միանգամից ունենալով գլոբալ այդ մոտեցումը, մեզ համար դա շատ կարեւոր է, ու քանի որ կազմակերպությունը շարունակական տարբեր նոր ինչ որ հետաքրքիր position-ներ են, title-ներ են առաջ գալի, մեզ պետք է մենք ինքներս էլ լինենք այդպեսին եւ կազմակերպությունը եւ նաեւ աշխատողները, որ ես կարող եմ ճկուն լինել ու կարողանալ նոր բան սովորել։ Հիմնականում այդ կետերն են։ Իհարկե դրա տակ ունենք ենթակետեր, բայց հիմնականում 3-ը հնազանդ լինեմ, 3-ը ներկայացնեմ։ Հասկացա։ Այ ես կարող եմ սովորել, ինչ պիտի սովորեն, ինչ գիտելիքներ պետք է ունենան, որպեսզի դուք իրենց վերցնեք գործի։ Չթվարկեմ թվային աշխարհի բոլոր այդ title-ները, բայց մի հատ յուրահատուկ տարբերակ մենք ունենք։ Մեզ պետք է, օրինակ, այս պայդրությամբ բաց position-ներ ունենք, medical coder կամ budget coder։ Ինչ է սա, քանի որ շուկայում մենք չունենք նմանատիպ մասնագետներ, ինչպես որ նշեցի, նաև մեր կազմակերպությունը հնարավորություն տվող կազմակերպություն է, բժիշկ կամ դեղագետ կամ կենսաբանության background ունեցող ինչ-որ անձնավորություն, ով գիտի անգլերեն, քանի որ միջազգային կազմակերպություն է, մենք train կանենք, ինքը կդառնա ոլորտի առաջատար մասնագետ, նոր մասնագետ հայկական շուկայի համար։ Իսկ ինչ է այդ մասնագետը անում, ես փորձում եմ հասկանալ։
Դուք իրանքը սովորացնեք այդ կոդը, հա, կոդը անել, այսինքն որպեսի մասնագիտական չխճճեմ, ինքը իրենից ներկայացնելու ինչ, այսինքն բժշկական տեղեկատվություն ունենալով, կրթություն ունենալով անձնավորությունը, իմանալով անգլերեն եւ նաեւ տրեյն լինելով իրանք կարողանալու են բժշկական պրոտոկոլների կարդալ եւ կոդինգ անել։ Հասկացա, այ հիմա հասկացա։ Այդ բոլորը մի քիչ իհարկե փորձում եմ ոչ մասնագիտական ասել, որովհետեւ երբ որ նայում ենք GD-ն, այսինքն աշխատանքի նկարագիրը, մի քիչ ինքը բարդ է լինում։ Մենք ասում ենք, դե մենք այդպեսի մարդ չունենք, բայց նաև քանի որ մենք ստեղծարար, որպես HR-ն է ստեղծարար, մոտեցում ենք ցույց տալու, մենք ասում ենք, լավ, բժիշկ, անգլերեն, մնացածը կանեմ, ու քանի մի հատ նոր մասնագիտություն, որ իրավի կարող ենք ասել, որ data foundry կազմակերպությունը Հայաստանում ունի առաջին բժշկական կոդերների, budget կոդերների սերունդը, այսինքն մենք այդ հիմքը գցեցինք ուրախալի դրա։ Բայց հիմա հարցը մոտս ցակում, մեր master class-երից ո՞րն է, որ ձեզ այդ դա հոգ չի, այս պահի դրությամ անկեղծ լինեմ, չկա, բայց ես վստահ եմ, որ հիմա շատ-շատ հետևողներ կան այս պահի դրությամ, ովքեր ունեն այդպիսի բժշկական կրթություն կամ կենսաբանության եւ անգլերեն իմացություն, մեզ կարող են անմիջապես գործոնի միջոցով, գործոնի հարթակում կարող են մեզ դիմել, դրա արդյունքում արդեն մենք կարողանանք հենց այս պահի դրությամ մենք իրենց տեղավորել աշխատանքի։ Լավ, անցնենք բլիցարցի։ Անցնենք։ Ուսամ չի կրկնվի։ Հա, եթե կրկնվի, կարող ենք փոխել, մեր ձեռնա։ Մեր իմ սիրելի HR ֆունկցիան, recruitment, բայց թույլ տվեք։ Կամ էլ սպասեք, ամեն հարցից երկու հատ ենք ցել։ Հիմա ի՞նչ անեմ, որ նույնն եք քաշում։ Թիմի հետ բնության գիրք թե քաղաքում կամ որևէ տեղ։ Կարող եմ փոխել, բայց կարող եմ պատասխանել։ Ոնց ասեք։ Լավ, պատասխանում եմ ամենասիրածներից է։ Լավ։ Քանի որ նաև պրոֆեսիոնալ սար բարձացող եմ, իմ թիմին փորձում եմ նաև դաշտ, սարեր, Հայաստանի բնություն, Հայաստանի գեղեցիկ աշխարհագրական անկյուններ գտնել։ Իհարկե COVID-ի ժամանակ չկարողացանք շատ անել, բայց ամենայն դեպս ինչ որ տարբերակ որ լինում է, ուզում ենք անենք, բնությունն ենք մենք առաջին ուզում անել։ Հասկացա, ուրեմն բնություն։ Բնություն, այո։ Շնորհակալություն Անահիտ ջան։ Մնացեք մեզ հետ։ Հիմա ոնց որ ես անցնեմ իմ վերջին հյուրին, որը որ բոլոր իննին հերթով ոնց որ սպասում էր, չգիտեմ հոգնած է ինքը թե հոգնած չի, չգիտեմ բոլոր հարցերը ամենայն դեպս արդեն անգիր գիտի եւ համոզված եմ, որ սենց մտածում ա, լավ, հիմա Արփին նույն հարցերն ա տալու, Զարա ջան նույն հարցերը չեմ տալու, ներկայացնում եմ բոլորին Globing ընկերության մարդկային ռեսուրսների կառավարման բաժնի ղեկավար Զարա Գալստյանին, բարև Զարա ջան։ Ողջույն Արփին ջան։ Ինչպես ես նշեմ, գերազանց նշեմ, որ շատ հաճելի էր բոլոր HR-ներին լսել։ Ահա։ Ու բացարձակ հոգնած չեմ։ Բացարձակ հոգնած չես։ Ես էլ հոգնած չեմ, տարօրինակա, կարծես թե ես եմ դե հոգնել։ Զարա ջան, նկարագրենք քեզ որպես մասնագետի։ Նկարագրենք։ Անկեղծ ասած, սիրում եմ շատ հաճախ ինձ նայել դիմացինի աչքերով, առավել եւս որպես մասնագետ, շատ հաճախ եմ ֆիդբեք վերցնում իմ մասին, իմ թիմից։ Կնշեմ այն որակները, որոնցով որ կարծում եմ իմ թիմը ինձ կբնութագրեր, արդարամիտ, ճկուն եւ հոգատար։ Կարծում եմ իմ թիմի աչքերում իրենց HR-ը այս երեք որակների համադրությունն է։ Բայց անկախ ամենից, եթե պետք է ես ինքս իմ մասին կարծիք հայտնեմ, կասեմ, որ ավելիին ձգտող, տեղում չդոփող, հա, միշտ սիրում եմ իմ վրա աշխատել ու անհույս լավատես։ Անհույս լավատես։ Նորացում են թխի գա։ Հա, լրիվ։ Զարա ջան, իսկ Globing ընկերության մասին երեք նկարագիր։ Այստեղ հստակ կպատասխանեմ, որ թե ես որպես HR, թե մեր թիմը սոլիդար ենք այն հարցում, որ Globing ասելիս առաջին բառը, որ մասի մտածում ենք, նորարարն է։ Նորարար, դինամիկ, մշտապես գլոբալ ընդլայնման ճանապարհին, կարծում եմ բոլորը գիտեն, որ Globing-ը գործում է ոչ միայն Հայաստանում, նաև Հայաստանից դուրս, Ղազախստանում, երկու տարի առաջ մենք բացվեցինք եւ շատ հաջող այնտեղ աշխատում ենք, գործում ենք, բացվելու ենք շուտով Ուզբեկստանում, մի քիչ փակագծերը բացեմ, եւս մի քանի երկրում նախատեսում ենք այս տարի բացել սերվիս կենտրոններ, ու առհասարակ մեր նորությունները շատ են, մի քիչ ինտրիգա մտցնեմ, շուտով կհայտարարենք։ Այո, սպասում ենք անհամբեր։ Եվ
Երորդ կետը, որ կուզեի նշել, Հայաստանը հայտնի դարձնող և զարգացնող, այսինքն այն ամենը, ինչը, որ մենք անում ենք Հայաստանի սամաններից դուրս, մենք դանում ենք Հայաստանի համար, սա մեզ համար թե բնութագիր է, թե աշխատելա ոչ։ Հասկացա։ Զարա ջան, իսկ ձեր աշխատակցին, եթե փորձենք նկարագրել, կամ լավագույն թեկնածուին, այն որ գալիս է ձեզ մոտ ինտերվյու, ասում եք, այ, ես էս տղային կամ ես աղջկան հաստատ վերցնելու եմ գործի, այ, ինչ ձեր ինքը պիտի լինի։ Հարցլուծող։ Հարցլուծող։ Կան պարտադիր որակներ, որոնք որ մենք փնտրում ենք մեր թեկնածուների մոտ, էլի կնշեմ ճկունությունը, արագ կողմնորոշվելու ունակությունը, բացի այդ մենք ասում ենք գլոբինգ վերսահմաններից, մեզ պետք են սահմաններից դուրս մտածող, ինչպես նաև շատ կարևորը հաճախորդամետ մտածելակերպով թեկնածուներ, ինչի համար խիստ կարևորում եմ տրեյնինգներին մասնակցությունը, գործոնի կազմակերպած, և ինչն է հետաքրքիր, կուզեմ նշել, չնայած որ տրեյնինգները անվճար են, տրեյներները ընտրված շատ խոստումնալից են, այնպես որ հորդորում եմ բոլորին մասնակցել, մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնելու, մասնավորապես կնշեմ Getting Things Done, այդ training-ի մասին ու Customer Care, քանի որ արդեն նշեցի հաճախորդամետ լինելը մեզ համար շատ կարևոր է, և հարց լուծել արդյունքին միտված լինել, Getting Things Done, շատ կարևոր training-ներ են, մեծ ուշադրություն ենք դարձնելու time management-ին եւս. Իսկ պրոյեկտների կառավարումը որպես այդպիսին հետաքրքիր է ձեզ? Շատ հետաքրքիր է, քանի որ մենք եւս ունենք շատ տարբեր պրոյեկտներ, բազում պրոյեկտներ ընկերությունում, այո, project management-ի ունակությունը եւս շատ ցանկալի է, որ այդ տրեյնինգները անցնեն, մենք անհամբեր սպասում ենք արդյունքներին ու դիմորդներին։ Զարա ջան, իսկ հաստիկների առումով ինչ հաստիկներ է ձեզ մոտ, որ գործոն կայքում տեղադրելու եք? Կնշեմ, որ ընկերությունը ընդլայնվում է, ընդլայնվում են բաժինները, իսկ պահին մեր մարքեթինգի բաժինն է ընդլայնվում, մենք ունենք թափուր հաստիկներ թվային մարքեթինգի մասնագետ, դիզայներներ, թե գրաֆիկ, թե ինտերիեր, թե UI UX, կոնտենտ գրող, IT ոլորտում եւս ունենք ցանցային ադմինիստրատորի թափուր հաստիկ ունենք, ի դեպ կուզեմ առանձին նշել HR բաժինը եւս ընդլայնվում է, սպասորեն, այո, մենք փնտրում ենք հավաքագրման գծով ավակ մասնագետի, expansion-ի գծով շատ կուզեմ նշել, քանի որ մենք տարբեր երկրներ ենք մտնելու, մեզ պետք են country manager-ներ, ովքեր միտված կլինեն բիզնեսը զարգացնելուն, բայց բացի փորձառու մասնագետներից գլոբինգը միշտ պատրաստ է ընդունել թե ուսանողների, թե նորավարտ անփորձ երիտասարդների, ովքեր ուզում են լուրջ փորձ ձեռք բերել, կնշեմ, որ գրեթե միշտ մենք ունենում ենք պրակտիկանտներ տարբեր բաժիններին կցված, ու շատ հաճախ այդ պրակտիկանտները ավարտին ստանում են աշխատանքի առաջարկ, ու պարտադիր չի հենց այդ բաժնից ստանան, այլ բաժնից եւս ստանում են աշխատանքի առաջարկ։ Հասկացա։ Իսկ պրակտիկան երկար է ձեզ մոտ տևում? Մինչև 3 ամիս։ Մինչև 3 ամիս, այսինքն։ Պարզ Զարա ջան, իսկ կա ինչ-որ մի բան, որը որ սենց հատուկ կուզենայիր նշեիր հենց գլոբինգի շրջանակներում, ասենք մեր երիտասարդներին, որ մեզ նայում են ու մտածում են գլոբինգ դիմենք, թե չդիմենք։ Անպայման դիմեք, գլոբինգը շատ ակտիվ, զարգացող, դինամիկ, ադրենալինի պակաս չունեցող կազմակերպություն է, այստեղ աճը թե մասնագիտական, թե անձնային, մենք հաստատ կապահովենք, միևնույն ժամանակ շատ հոգատար միջավայր է, շատ թիմային, ամեն հարցում օգնում ենք, նույնիսկ սկսնակ փապ փորձ չունեցող մասնագետներին, մենք տրեյնինգներ ենք կազմակերպում, թե կազմակերպության ներսում, թե կազմակերպությունից դուրս, կարծում եմ գլոբինգը Հայաստանում շատ հաջողված գործատու է։ Ես էլ եմ այդպես կարծում, Զարա ջան, շատ շնորհակալություն, որ միացել ես մեր նախագծին։ Ես շատ շնորհակալ, որտեվ ձեր ձեռնարկած ծրագրերը միշտ շատ պետքական են ու ճիշտ ժամանակին։ Շնորհակալ եմ շատ, Զարա ջան, մեզ ոնց որ հաջողություն եմ մաղթում այս ծրագրի շրջանակներում, որ ամեն թեկնածու գտնի իր գործատուին և ամեն գործատու գտնի իր թեկնածուին, և ընթացքում իրանք զարգանան միասին երկուստեք։ Շնորհակալություն, ոնց որ խնդրում եմ մնա, ոնց որ միջև եթերը ավարտվի։ Իսկ բլից հարցեր լինելու են։ Բլից հարցերը մոռացել էի, հա, սենց ոնց որ հիմա բոլ չեք պատկերացնում, ով կար հիմա ստեղ նստած, բոլորը ինձ ասում են՝ բա բլիցը, խնդրեմ բլից հարց։ Դե ես ինչի՞ համար եմ, Մարտի ջան, ես քեզ հիշեցնեմ։
Ձեր ընկերությունում ֆիքսված թե ազատ գրաֆիկ? Լավ հարց է։ Հստակ կարող եմ ասել ֆիքսված։ Ինչի՞, որովհետև մեր ընկերությունում թիմային քննարկումներ, ժողովներ, brainstorming, այդ ամեն ինչի պարագայում, այդ ամեն ինչը կազմակերպելու նպատակով շատ հարմար է, երբ որ բոլորը ունեն նույն ֆիքսված գրաֆիկը, այնպես որ կարծում եմ, որ գլոբալ գրաֆիկա ձեզ մոտ հնգորյա աշխատանքային շաբաթ, ֆիքսված ժավեր 9:30-ից 6:30, տարբեր բաժինների դեպքում կարող են լինել փոփոխություններ։ Ժամերի 9:30-ից 6:30, այո, սպասարկման բաժիններում դե հերթափոխային գրաֆիկ։ Այո, դե բնականաբար։ Բնականաբար։ Վել բան չեմ մոռացե։ Չէ։ Քերջ, շատ շնորհակալություն զառաջ։ Ես եմ շատ շնորհակալ։ Ես անցնեմ ամփոփմանը եւ այդպես ես ունեի այսօր 9 հետաքրքիր հյուր եւ մեր գործոն նախագծի երկրորդ եթերաշրջանի առաջին լայվ հանդիպումներ, սիրելիներս։ Մենք փաստորեն մեկնարկում ենք մեծ քանակի վեբինարների, խորացված վեբինարների շարք, սկսած ապրիլի 17-ից տարբեր ուղություններով եւ այն մասնագիտությունները, այն կոնկրետ գործիքները, որ մենք սիրով կկիսենք ձեզ հետ, ընտրված են հենց ելնելով մեր սիրելի գործատուների եւ մեր գործընկերների կողմից առաջարկված գիտելիքների հմտությունների եւ որակների բազայի հիման վրա։ Վեբինարները լինելու են ինտենսիվ գրաֆիկով, այսինքն մեկօրյա վեբինարներ տարբեր տրեյներների հետ, տարբեր թեմաներով, այսինքն մեկ օր նվիրված է լինելու մեկ թեմայի եւ մի քանի տրեյներ ձեզ այդ թեմայի շուրջ տալու են այն կիրառական գործիքակազմը, որը որ ձեզ կօգնի, որ դուք զգաք, որ դուք տվյալ ոլորտում ինչ որ բան ավել եք սովորել։ Վեբինարների վերջում լինելու է թեստավորում, ինչպես արդեն ասեցի, եւ միաժամանակ մեր գործոն AM կայքում մենք տեղադրելու ենք այն աշխատատեղերը, այն թափուր աշխատատեղերը, որոնք որ սպասում են ձեզ։ Թափուր աշխատատեղերը միանգամից չեն տեղադրվելու, այլ աստիճանաբար ընթացքում, որովհետև ինչ որ հաստիկներ արդեն բացված են, ինչ որ աշխատատեղեր դեռևս պետք է բացվեն, իմ սիրելի գոհեկաները դրա մասին նշեցին, դրա համար ոնց որ հետևողական պետք է մտնել եւ ոնց որ տեսնել։ Շատ հեշտ է դիմելու ձևը, ուղակի կոճակը սխմում եք եւ ուղարկում եք ձեր CV-ն եւ այն սերտիֆիկատը, որ ստացել եք կոնկրետ վեբինարի արդյունքում, և սպասում եք, միջև ձեզ հետ կկապնվեն։ Իրականում մենք մեծ հաճույքով այս նախագիծը ձեռնարկել ենք, հասկանալով, որ կա անհրաժեշտություն համապատասխանեցնել աշխատաշուկայի առաջարկը և պահանջարկը։ Իհարկե սա քայլ է, կարող է փոքր քայլ է, բայց շատ հաստատուն քայլ է այն ուղղությամբ, որ մենք ուզում ենք, որպեսի մեր աշխատողները, մեր երիտասարդները և մեր թեկնածուները և մեր գործատուները լինեն երջանիկ և գտնեն իրար։ Մնացեք մեզ հետ, ձեզ հետ Արփիներ Կարապետյան, գործոն նախագծի շրջանակներում իր առաջին լայվ հաղորդմամբ։ Ստեսություն։